Բարի երեկո, Ձեզ հետ գրադարանն է, ես Հայկու Հինամ եւ մեր հյուրն այսօր Մելինեն Սահակյանն է։ Նա Երևանի պետական համալսարանի արտասահմանյան գրականության ամբիոնի ասպիրանտ է, նաեւ մասնագիտությամբ եվրոպագետ է եւ բանասեր։ Այս պահին նա գրում է դիսերտացիա, աորտական աշխատանք նվիրված կոլումբիացի գրող Գաբրիել Գարսիա Մարկեսի նահապետի Աշունը Վեպին, եւ այսօր մենք հայց ուշադրություն ենք դարձնելու նահապետի Աշունը Վեպին, ինչպես նաեւ այն դիտարկելու ենք հին հունական փիլիսոփայության եւ մշակույթի մեջ ունեցող սիրո տարբեր տեսակների կոնտեքստում, սիրո տարբեր տեսակները Մելինեն մեզ կներկայացնի նաեւ հոգեբանության եւ քրիստոնեության տեսանկյունից, եւ բազմաթիվ հետաքրքրաշարժ բաներ կպատմի մեզ, հետևենք քննարկմանը, հուսով մեզ հետ կմնաք։ Եվ առաջին հարցը, որ Մելինե կուզեի քեզ տալ, հետևյալն է. ինչու ես ընտրել հենց Մարկեսին։ Ողջունում եմ բոլորին։ Մարկեսի աշխարհին ծանոթացել եմ դեռևս ուսանող տարիներից, դիպլոմային աշխատանքս նվիրված էր Մարկեսին։ Տարիների ընթացքում կարդալով Մարկեսի ստեղծագործությունները, հասկացա, որ բավական հոգեհարազատ է այդ աշխարհը ինձ, եւ ես լավ եմ պատկերացնում այն թեմաները, որի մասին խոսում է կոլումբիացի գրողը։ Բացի այդ, մարտի 6-ին վերջերս Մարկեսի ծննդյան օրն էր, եւ մտածեցի, այս կերպ կարելի է հարգանքի տուրք մատուցել գրողին իր ունեցած մեծ ներդրման համար գրական աշխարհում։ Մարկեսի թեմաները, Մարկեսի աշխարհը շարունակ իրենց տեղն են ունեցել իմ մտքում, ու որքան էլ զբաղվել եմ տարբեր աշխատանքներով, այդ թեմաները վերամշակել եմ իմ մտքում, ու կարծում եմ, որ բավական հետաքրքիր պրիզմայից եմ արդեն կարողանում տեսնել նրա գրվածքները։ Մելինե, իսկ ասես նահապետի Աշունը Վեպի հիմնական մոտիվները, ընդհանրապես վեպը ընդհանուր առմամբ ինչի մասին է պատվում Մարկեսը, եւ մի քիչ զուգահեռներ կանցկացես Մարկեսի հայտնի ուրիշ վեպերի հետ, քանի որ վստահ եմ մեր դիտողներին նաեւ ծանոթ կլինեն Մարկեսի մյուս վեպերից որոշները։ Այո, իհարկե։ Նահապետի Աշունը Վեպը բռնապետի մասին։ Մարկեսը ինքը հիշատակում է, որ ուսումնասիրել է տարբեր բռնապետերի կենսագրությունները եւ փորձել ստանալ բռնապետի մի համընդհանուր կերպար, ու նաեւ հավելում է, որ փորձել է ստանալ բռնապետի մի համընդհանուր կերպար, բայց վերջում գրել է ինքն իր մասին։ Պետք է նշեմ, որ սա ամենատխուր տողն էր, որ ես երբևէ իմ կյանքում կարդացել եմ։ Լավ պատկերացնելով նահապետի կերպարը, ինձ համար մի քիչ դժվար է պատկերացնել, ինչպես կարելի է մարդը ապրի նմանատիպ զգացումներով, ու հասկացա, որ ես իրոք ուզում եմ մի քիչ էլ խորանալ Մարկեսի կենսագրության մեջ ու հասկանալ այդ ինչպես պատահեց, որ նահապետը ու ինքը այդքան ընդհանրություններ ունեն իրական կյանքում։ Իսկ ինչ վերաբերում է մյուս վեպերին, կուզեի 100 տարվա մենության ու սերը խոլերայի ժամանակ վեպերի հետ համեմատություն կատարեմ։ Այստեղ ունենք մի աշխարհ, որը կտրված է բոլոր արտաքին, մյուս արտաքին աշխարհից, նույնը ունենք նաև 100 տարվա մենություն վեպում, որտեղ մարդիկ գալիս են, բայց դուրս գալը հերոսների այդ աշխարհից բավական հազվադեպ է, ու ունենք լաբիրինթոսի նման մի տարածք, որտեղ մեր հերոսները խճճված են իրենց իսկ ներաշխարհի մեջ։ Մի քիչ ավելի ինտրովերտ տեսակի վեպեր են երևի թե, ու եթե նահապետի Աշունը վեպում հակա սիրո մթնոլորտ է, այսինքն ստատիկ քաոս է կարելի ասել, որտեղ ոչինչ չի փոխվում, դարը շարունակ ամեն ինչ կրկնվում է, ու դա տպավորություն է ստեղծում հավերժության, անժամանակայնության, որտեղ ներկա, ապագա, անցյալ բոլորը հավերժի մեջ միևնույնն են, քանզի այդ մարդիկ գոյություն սերունդները մերնում են, ծնվում են եւ այլն, իսկ այս մարդիկ գոյություն ունեն, այսինքն գնացող եկող սերունդների համար նահապետը հավերժ է։ Այս հակա սիրո մթնոլորտին ի պատասխան սերը խոլերայի ժամանակ վեպում Մարկեսը ներկայացնում է պլատոնական սիրո բարձրագույն տեսակը, այսինքն այստեղ ունենք հակասեր, այնտեղ ունենք իրական պլատոնական սեր։ Ինչ բան է իրական պլատոնական սերը։ Մենք շատ ենք այդ բառակապակցությունը օգտագործում առօրյայում, պլատոնական սեր։ Այո։ Ի վերջո, մենք ճիշտ ենք հասկանում այս բառակապակցությունը, թե՞ չէ։
Այս հարցին պատասխանեմ ոչ թե անմիջապես հիմա, այլ ներկայացնեմ երևի թե արդեն սիրո տեսակները հին հունական մտածողությունից դեպի մեզ եկած, այդ ընթացքում նաև կխոսենք պլատոնական սիրո մասին, ու թե ինչ է պլատոնական սիրո մոտիվը։ Սիրո։ Այո, սիրո տեսակները, ինչու եմ կարևորում այս թեման։ Ուսումնասիրելով տարբեր աշխատություններ, իմ մտքում առաջ եկավ մի հիպոթեզ, որ ցանկացած տեսակի մարդկային հարաբերություն կարելի է դիտարկել սիրո որևէ տեսակի ընկալման տեսանկյունից։ Այո։ Մերսի ուշման համար, շնորհակալ եմ։ Այո, սիրո որևէ տեսակի ընկալման տեսանկյունից։ Եվ ուսումնասիրեցի տարբեր աշխատություններ, որտեղ փիլիսոփաները կան, Շոպենհաուեր, Արիստոտել, Պլատոն, Սկրուտոն եւ այլն, խոսում են սիրո տեսակների մասին, ընդհանուր ինձ համար գրաֆիկ ստացա, որը դեռևս անավարտ է, ամեն դեպքում ձեզ կներկայացնեմ այս պահի դրությամբ իր վիճակը, իմ գրաֆիկի, որը հետագայում փոփոխման գուցե եւ ենթարկեմ ու ավելի լավացնեմ։ Այսինքն դու քո ավարտական ասպիրանտուրայում ավարտական աշխատանքում նաեւ ուսումնասիրում ես տեսության մեջ այս հատվածը սիրո տեսակների մասին ներկայացնում ես, կարելի ասել, այո։ Ահա, ու նաեւ քո սեփական մեկնաբանումն է տալիս։ Եթե անկեղծ, այո, փորձում եմ ստանալ համակարգ, որի շրջանակներում կարող եմ դիտարկել տարբեր գրական տեքստեր, տարբեր պատմություններ ու տարբեր կոնֆլիկտներ ուսումնասիրել ու հասկանալ պատճառահետևանքային կապերը դրանց միջև։ Նախ կուզեի սկսել օբյեկտ-սուբյեկտային հարաբերություններից։ Կանտի տեսությունների հիման վրա Շոպենհաուերը իր աշխարհը որպես կամք եւ հայերեն ներկայացուցչություն, երևի will and representation։ Հա, եր ներկայացուցչություն, թե ուրիշ տարբերակ դժվար թե կարողանանք գտնել։ Հա, ուղի թարգմանություն։ Ամեն դեպքում այդ աշխատության մեջ կարծում եմ արդեն հասկացան մեր դիտողները։ Հա։ Անդրադառնալով Կանտին, առաջ է քաշում օբյեկտի եւ սուբյեկտի հետ կապված հարցերը։ Օբյեկտը դա ձևն է, representation-ն է, այսինքն այն կերպարը, որով մենք հանդես ենք գալիս մարդկությանը, դրա մեջ առաջին հերթին մտնում է մեր մարմինը, ինչպես են մեզ տեսնում, ինչպես են մեզ ճանաչում, դրա մեջ կա օբյեկտիվություն, այսինքն եթե ինձ ճանաչում են 100 հոգի, եթե 50 հոգու մեջ ասեն ցույց տվեք ինձ ով է Մելինը կամ Հայկուհին, նրանք հավանաբար կկարողանան ցույց տալ ինձ, որովհետև նրանք բոլորը ինձ նույն տեսակի մարմնում են ճանաչում։ Հասկացել եմ, յուրաքանչյուրի համար բնականաբար կան ինչ-ինչ կետեր, որոնց նրանք ուշադրություն են դարձնում։ Ինչ-որ սուբյեկտիվ օբյեկտիվության հետ կապ ունի։ Կապ ունի, բայց ամեն դեպքում ձևը, կերպարը, տեսքը շոշափելին ու մարմնականը ավելի օբյեկտիվ է։ Դա։ Եվ կա սուբյեկտը, որը կամքն է արդեն։ Իսկ կամքը կապ ունի մեր ներաշխարհի հետ։ Ահա։ Ինչպիսի անհատ ենք մենք, ինչպիսի կամային հատկանիշներով են կոչված։ Այստեղ էլ որոշակի օբյեկտիվ պատկեր կարող է ստեղծվել տարբեր մարդկանց կողմից, ովքեր նկատում են, որ այ այս մարդը շատ բարի մարդ է։ Եթե 100-ից 90 հոգին ասում են, որ այս մարդը բարի մարդ է, այստեղ կա օբյեկտիվություն, բայց ամեն դեպքում մեր ներաշխարը բարփակված է մեր մեջ, այսինքն իմ սեփական մտքերին հասանելիություն ունեմ միայն ես գոյություն ունեցող մարդկանցից, դե եթե չհաշվենք հնարավորությունները, սուպեր։ Հա, այն մարդկանց, ովքեր ունեն նման հնարավորություններ։ Դե եթե իհարկե հավատում ենք նման բաների կամ ինչ չափը որ հավատում ենք եւ այլն, ու չեմ չխոսենք ֆանտաստիկայի ժանրից, իհարկե կան որոշակի պատերներ, որ քո ժեստերի մեջ կարող են զգացվել, խոսքիդ մեջ որոշակի հոգեբաններ կարող են նկատել այս նշաններ եւ այլն եւ այլն, ամեն դեպքում իմ մտքերը ավելի շատ սուբյեկտիվ դարձան։ Այստեղ ես ձևավորում եմ իմ կամային հատկանիշները ու իմ ներաշխարը փակեմ պահում մյուս մարդկանցից։ Եթե անգամ ուզում եմ փոխանցել ու ներկայացնել ինքս ինձ ուրիշներին, ես դա անում եմ բարերի միջոցով, արարքների միջոցով, իսկ բարերը կերծում են աշխարհը իրականում։ Ինչպես գրքի մեջ մենք կերծում ենք իրականությունը, նույնքերպ ես բարի միջոցով փորձում եմ հաղորդել իմ միտքը, ես այդտեղ կորցնում եմ ճշմարտություններ, որովհետև այն բառը, որ ես արտաբերում եմ, կարող է մեկնաբանվել տարբեր կերպ։
բացի այդ կարող ունենալ տարբեր նշանակություններ։ Բացի այդ, գուցե ես իմ միտքը այդ բառի մեջ չեմ կարողացել ամբողջությամբ տեղավորել, չեմ գտել համապատասխան բառը։ Ես բոլորիս հետ անընդհատ կատարվում դա։ Իհարկե։ Դրա համար միջևերջ դիմացինին, որքան էլ որ իրար կարողանանք հասկանալ, միջևերջ երբեք չենք հասկանում։ Այո։ Ու այստեղից ծնվում են օբյեկտ-սուբյեկտային հարաբերությունները։ Մեր սիրո տեսակներն էլ սկսում են բաժանվել այն սիրո տեսակներին, որոնք ավելի հիմնված են օբյեկտի վրա, նրանք, որոնք հիմնված են սուբյեկտի վրա, նրանք, որ երկուսն էլ պահանջում են երկուսի առկայությունն էլ, եւ որոնք երկուսի առկայությունն էլ ոչ մեկի առկայությունն էլ չեն պահանջում։ Այսպես ստացել եմ մի գրաֆիկ։ Այս գրաֆիկում գրել եմ սեր, առաջին գրաֆիկը ցույց է տալիս սիրո տեսակները եւ դրանում սերը։ Այո։ Եվ դրանց համապատասխան հակասերերը։ Արիստոտելը համարում էր, որ գոյություն ունի սիրո 7 տեսակ. Էրոս, ֆիլիա, ստորկե, ագապե, լուդուս, մանիա եւ պրագմա։ Ես լուդուսը, մանիան եւ պրագման հակասեր եմ համարում ու իրենց տեղավորել եմ հակասերերի գրաֆիկում, հետագայում կբացատրեմ ինչու։ Ահա։ Իսկ սկսեմ սիրո տեսակներից. Էրոսը, ֆիլիան, ստորկեն եւ ագապեն։ Էրոսի մասին բոլորս լսել ենք հավանաբար։ Էրոսը, այո, տեղյակ ենք ինչ է Էրոսը, սակայն մի փոքր հավելում էստեղ կանեմ, բացի մեզ ծանոթ հենց մարմնական Էրոսից, էրոտիկ սիրո տեսակ է համարվում նաև պլատոնական սերը։ Այսինքն էստեղ անդրադարձ կկատարեմ նախորդ հարցին. Ինչ է պլատոնական սերը։ Ի վերջո։ Այո։ Ու Էրոս բառն էլ հին հունական առասպելաբանությունից ենք ստանում, Էրոս աստված, աստված մենք ունենք, Աֆրոդիտեի որդին էր, ով կատարում էր նրա հրամանները եւ իր նետով խոցում էր մարդկանց, այնպեսով նպաստելով սիրարվածությունների առաջացմանը։ Այո, այստեղ ես Աֆրոդիտեի վերաբերյալ մի փոքր հավելում կցանկանամ անել, կատարել։ Մեզ հայտնի են մի քանի Աֆրոդիտե առասպելաբանությունից։ Աֆրոդիտեն, որը Զևսի եւ Դիոնեի դուստրն էր։ Աֆրոդիտեն, որը ծնվեց Ուրանոսի կտրված հերական օրգանից, որոնք այստեղ կարծեմ մատրիարխալ մեկնաբանություն ունեին, որ կարծեմ Գեան էր, որը խնդրեց ազատ ինչ որ ձևով պատժել նրա ամուսնուն, քանի որ նա չէր թողնում, որ փսինա լինի պրոդուկտիվ եւ սերունդ տա, կարծեմ այսպես մի պատմություն եղավ ու նրա որդներից մեկը, եթե չեմ սխալվում, կտրեց եւ նետեց օվկիանոս եւ օրգաններից փրփուրից առաջացած կծնվեց Աֆրոդիտե, երկրորդ պատմությունը, հա։ Այստեղ այս երկու Աֆրոդիտեների կերպարների վրա կցանկանամ կենտրոնանալ, քանի որ այլ Աֆրոդիտեի կերպարներ էլ կան։ Հունական առասպելաբանության մեջ մեզ հայտնի եւս մի աստվածուհի կա, որը ծնվեց միայն տղամարդուց, Աթենաս Պալասնա, որը ծնվեց Զևսի։ Զևսի աշտահունքը։ Երևիք է դրանից էր, որ գլխից է ծնվել։ Ու այս երկու տեսակի երկու աստվածուհիները, Աթենասը ու Աֆրոդիտեն, բայց այն Աֆրոդիտեն, որ ունեցավ հայր, հորից ծնվեց։ Երևի թե ամենահասուն աստվածուհիներն են մեզ հայտնի ու ամենաինքնուրույն։ Մտավոր էմոցիոնալ եւ մարմնական առումով, այսինքն 3-ը 1-ում, հա, երևի Աթենասի դեպքում ավելի մտավոր, Աֆրոդիտեն, եթե դիտարկենք, որ Աֆրոդիտեն Ուրանոսի դուստրն է, ստացվում է ավելի հին աստվածություն է, քան մեր բոլոր օլիմպիական աստվածները։ Այսինքն նա թե տարիքով է հասուն, թե իշտ համարդուս ծնված լինելը արդեն իսկ խոսում է ռացիոնալության ու ինտելեկտի մասին։ Իսկ եթե դիտարկենք մյուս Աֆրոդիտեին, որը ծնվեց Զևսից եւ Դիոնեից, որը մեզ հայտնի Մարս կամ Արես աստվածության կինն էր, որի որդին էր Էրոսը եւ որոնք երկուսով խոցում էին, հա, մարդկանց։ Սրա վերաբերյալ է Պլատոնը իր Սիմպոզիում աշխատության մեջ հետաքրքիր դիտարկում կատարում, ասում է՝ մեզ հայտնի Աֆրոդիտեն, կրքի աստվածուհի Աֆրոդիտեն, այսինքն այս Էրոս տեսակի սերը հենց Աֆրոդիտեին է վերաբերում, ոչ թե զուտ իր որդի Էրոսին, այլ Աֆրոդիտեին։ Պլատոնի Սիմպոզիում աշխատության մեջ ասում է, որ այս Աֆրոդիտեն հստակ սեր չուներ, տղամարդ է թե կին։ Հա, հետաքրքիր է, նման բան չէի հիշում։
Ու սա պայմանավորված է նաև նրանով, որ Հին Հունաստանում տարածված էր արվամոլությունը, այո, եւ 50 տարեկի տղամարդիկ սեռական ակտի մեջ էին մտնում պատանիների հետ, ու նշվում է Պլատոնը, ներկայացնելով տարբեր փիլիսոփաների զրույցները, որ դա այդքան էլ ողջունելի պրակտիկա չի։ Ինչու, ինչպես է պատահում, որ սիրո, էրոտիկ սիրո ինչ-որ տեսակը մեր կողմից ողջունելի է, ինչ-որ մյուս տեսակ ողջունելի չի։ Ու դա բացացում էր մեր Աֆրոդիտեի երկու կերպարներով։ Այն տեսակի էրոտիկ սերը, որ պատկանում է երկրորդ տարիքով փոքր Զևս և Դիոնեի դուստր Աֆրոդիտեին, հասուն չի, ուղղակի կիրքը, մի քիչ ավելի խաղայինը, ժամանակավորը, ու այստեղ են մեր ավարտուն, այստեղ են մեր գիտնականները իրենց այդ հորմոնների տեսությունները, տարիների, այո, այո, որ կա տարիների քանակ, երբ էս հովությունը վերջանում, ու սիրո այս տեսակը ավարտվում է, այսինքն դա սկսում է պատկանել Աֆրոդիտեի, այս Աֆրոդիտեի և Էրոսի տեսակի սիրում, ու այս արդեն իմ անձնական դիտարկումն է, որ ինչպես մենք ունենք Պենելոպ Պերսեփոնե Դեմետրա Զույգը, մայր եւ դուստր, որտեղ ամենավառ պատմություններից մեկը մի ֆերում, հա, որտեղ իրականում Պերսեփոնեն եւ Դեմետրան նույնանում են իրար հետ, այսինքն Դեմետրան ծնում է Պերսեփոնեին, Պերսեփոնեն մեծանում է, դառնում Դեմետրա ու ծնում հաջորդ Պերսեփոնեին, այսպես հաջորդ Պերսեփոնեն մեծանում, դառնում է Դեմետրա, ծնում հաջորդ Պերսեփոնեին։ Իմ անձնական դիտարկումն է, որ Աֆրոդիտե Էրոսի դեպքում եւս այս կապը կա, իրանք եւ տարբեր են, որդի եւ մայր են, եւ իրականում նույնն են, դրա համար միգուցե Պլատոնը կարծում է, որ ոչ թե Պլատոնը, այս ուրիշներ ներկայացրած իր փիլիսոփաները ներկայացում են այն տեսանկյունը, որ Աֆրոդիտեն սեռ չունի, հստակ հստակ իգական չի կամ հստակ արական չի, ու մեր Էրոս տեսակի սերը խոսում է հենց այս ոչ այնքան հասուն Աֆրոդիտեի եւ նրա որդի Էրոս, Էրոսի պաշտամունքի մասին, ժամանակավոր ոչ այնքան հասուն սիրո։ Իսկ ինչ վերաբերում է պլատոնական սիրուն, այսինքն սա մեզ ամենահայտնի այն սերն է, որը մենք այսօր կոչում ենք ռոմանտիկ սեր, կամ մեզ հայտնի պատմություններն են, կլինի Տրիստան եւ Իզոլդա, կլինի Սիգֆրիդ եւ Բրունհիլդ Նիբելունգների երգից, կլինի Ռոմեո եւ Ջուլիետ, ինչու ոչ, ու այս ընթացքում մենք սա սիրո տեսակ, այո, որովհետև կարող է վեհացնել մարդուն, եւ մարդը ընդունակ է ինչ-ինչ քայլերի ու արարքների, որ վեհացնում են իրեն, ու կա էրոտիկ սիրո, Էրոս տեսակի սիրո մյուս կողմը, որը պլատոնական սերն է, գուցե մի քիչ տարօրինակ է, բայց այո, պլատոնական սերը էրոտիկ սերը, որովհետև սրա հիմքում ընկածը օբյեկտը, արդեն խոսում էինք օբյեկտ-սուբյեկտ հարաբերությունների մասին, Էրոսի հիմքում ընկած է օբյեկտը, այսինքն մարդու մարմինը, մարմնական ընկալում ունի ավելի շատ։ Ինչ անում պլատոնական սերը։ Ահա։ Ես տեսա իմ Մադոննային, շատ գեղեցիկ էր, եւ այլն, եւ այլն, կամ ես ցեցի։ Հա, այդ դրա մասին կխոսենք, կամ հարևան թագավորության թագուհու մասին աշուխները եկան, պատկեց, երկեցին ու նկարցույց տվեցին, ես տեսա, ես Արտաքինը սիրեցի, Դոննայի մասին էլ չի ասվում, շատ բարի էր, շատ իմաստուն ղեկավար էր, ժողովրդին նվիրված թագուհի էր, եւ ոչ մի նման բան, իմ Մադոննան ինձ համար հիմա գաչա, օրինակ, մեսենջերով սիրահարություններ, մարդիկ իրար չեն տեսել, բայց սիրահարվում են, ինչին, իկոնկային, չէ, նկարա, չէ, նույն ձևով Մադոննան էլ նկարա, այսպես կլոր նկարա դնում են իրենց կուլոնների մեջ, այդ կարող են համարել ներկայացուցիչություն, այո, հա, այսինքն մարդը դրում է, որ Արտաքին աշխարհին ինքը այս կերպարով երևա հանդես գա, հա, հիմնականում այդ կերպարով իրեն սիրում են կամ ոչ, ոչ միայն ինքը ընդրումը, այլև կողքին շրջապատն էլ իրան հիմնականում այդ կերպարով է ընկալում, որովհետև օբյեկտը, մարմնականը, շատից քչից օբյեկտիվը, այդքան էլ սուբյեկտիվ չի, երբ ես ասեմ այս կինը գեղեցիկ է կամ տքեղ է, դա իմ սուբյեկտիվ ընկալումն է, բայց երբ ես տեսնում եմ այս կնոջ արտաքին տեսքը, մի ուրիշն էլ է տեսնում այդ արտաքին տեսքը, առավել հավանական է, որ նույն բնորդին 10 նկարիչ, այո, ամեն մեկը իր ծերակրով, բայց առավելապես մոտ կնե, մոտ տեսակի կնկարեն, եթե 11-րդ անձին բերես ասես սա ով է, իրենք երևի թե կգտնեն ով է բնորդը,
Հա, դա պրիմիտիվ օրինակ, ենթադրենք մազերը երկար են, ինքը չի ասի կարճ, ինքը օբյեկտիվ ճշմարտություն է, ու մնացած ամեն ինչը։ Այսինքն մեր պլատոնական սերը, նա ով սիրում է պլատոնական սիրով, վերցում է սուբյեկտը, սուբյեկտին վերագրում է հատկանիշներ, որոնք ինքն է ցանկանում, որ այդ սուբյեկտը ունենա, կամ ինչ որ հատկանիշներ նկատել է այդ սուբյեկտի մեջ, ինքն իր մեջ չափազանցնում է, ամբողջականացնում է այս կերպարը, իդեալականացնում է, ինչ ոչ, ու սիրում է այդպես։ Հա, ինչը շատ հեշտ է, երբ դու քո սիրո օբյեկտի հետ չափազանց մոտ չես շփվում, իդեալականացնելը չափազանց հեշտ է։ Ու իրականում այստեղ ոչ միայն պարտադիր պայմանը մոտ չշփվելը, այլև հենց սիրող մարդու համար էլ այդ հեռավորությունը ավելի ցանկալի է, որովհետև երբ մտերմություն ձևավորվի, ավելի շատ սկսեն իրար ճանաչել, իր կարծածը, իր սիրո օբյեկտի նկատմամբ քանդվելու է։ Սա մեր էրոտիկ տեսակի սերերը, իրականում երկուսն էլ պակաս հասուն սերեր են, հասուն մարդու որոշակի մարմնական ցանկություն կա երկուսի մեջ էլ դրված, ուղղակի երկրորդ դեպքում չի ռեալիզացվում, առաջին դեպքում ռեալիզացվում է, ճիշտ եմ հասկանում։ Այո, ու եթե հաշվի առնենք, որ մենք այնտեղ ենք, որտեղ մեր մտքերն են, պլատոնական սիրո դեպքում էլ, լրիվ արդարացված է իր էրոտիկ սեր համարվելը, այս սիրո տեսակ համարվելը։ Հասկացեմ։ Երկրորդ սիրո տեսակը ֆիլիան։ Սա բավական հասուն սիրո տեսակը։ Ֆիլիայի դեպքում 3 կետ եմ առանձնացրել, երևի թե ավելի ճիշտ կներ 2 կետ, երկրորդը ևս 2 կետով, մեկը ընկերությունն է, երբ մարդու հետ ծանոթացար, որոշակի մտերմություն ձևավորվեց, կարող եք, չգիտեմ, սրճել իրար հետ, զբոսնել եւ այլն, որոշակի մտերմություն կա ձեր մեջ, ձեզ հաճելի է միմյանց հետ շփվել։ Հաջորդ փուլով արդեն պատկերացրեք, այսպես ցագարի նման, հա, ընկերները շատ են, մտերիմ ընկերները ավելի քիչ են, շատ ավելի մտերի ընկերները ավելի քիչ են, այսպես ցակարի պես իջնում են ներքև։ Հաջորդ փուլով գալիս են հոգեկից ընկերները, ասում ենք soulmate անգլերեն, հայերեն հոգեկից տարբերակ ընտրացի, չնայած մեզ հարազատ հոգի, հա, հարազատ հոգին մի քիչ ուրիշ են օգտագործել, հա, սրտակից ենք ավելի շատ ասում, բայց ամեն դեպքում այստեղ արմատը հոգու հետ է կապված։ Հոգեկից, այսինքն մենք բնավորությամբ պետքան էլ նման չենք իրար, գուցե շատ տարբեր ենք, բայց ես հասցրել եմ ճանաչել քո հոգին, ինչպես եւ դու իմը, եւ սիրում եմ քո հոգին, դու ել իմը, մենք հոգեկից ենք, կծված է քո հոգին, իմ հոգու, կծված է, չի մտնում նմանություններով, է կծված թե զուտ սիրով, թե սեր առանց նմանությունների չի կարող լինել հոգիների մեջ։ Նայեք, ցանկացած մարդկանց միջև կան նմանություններ եւ տարբերություններ, ու անգամ ինքդ քո կերպարի մեջ մի տարի առաջ, մի տարի հետո, որ ժամանակային կտրվածքով կան նմանություններ ու տարբերություններ էլի։ Խնդիրը նմանության մեջ չի, այլ տարբերությունները հարգելու ու հասկանալու մեջ։ Երբեմն, երբ մարդը մեզնից տարբեր է, մենք կարող ենք ուղղակի հասկանալ մեր տարբերության պատճառը ու սովորել իրարից։ Օրինակ, չէ՞, մտածող մարդիկ եւ զգացող մարդիկ, իրենք իրարից սովորելու շատ բան ունեն, թեպետեվ ի սկզբանե կարող են շատ կոնֆլիկտներ ունենալ, բայց իհարկե կա տարբերության ինչ որ աստիճան, եթե դրանից շատ է ձեր տարբերությունը, հավանական է, որ ձեր ճանապարհները կբաժանվեն, եւ եթե ինչ որ սահմաններում ա, որտեղ ձեզ հարմարավետ ա միմյանց հետ շփվել, հավանական ա, որ տարբերությունները կհասկացվեն, կհարգվեն եւ միմյանց կօգնեք աճել։ Հիմա ֆիլիայի դեպքում հոգեկից ընկերը այն ընկերը չի, որ քեզ նման ա, այլ այն ընկերը, որ բավական տարբեր ա քեզնից, սակայն ժամանակի ընթացքում դուք ճանաչել եք միմյանց հոգեպես, գաղափարապես եւ այլն, ու ընտրել եք լինել իրար կողքի, ու ժամանակը ձեզ իրար կողքի է թողել, ընկել եք որոշ հանգամանքների մեջ, հաղթահարել եք միասին, անկախ նրանից նման եք իրար, թե նման չեք ձեր միջև կամ մտերմություն, եւ գոյություն ունի հոգե հարազատը, այս ամենը հետաքրքիրներ, անգլերեն kindred spirits, որը նման է քեզ,
ընկեր ասելով պարտադիր չի պատկերացնել նույն տարիքի մարդիկ։ Դա կարող է լինել անգամ ծնող երեխայի միջև հարաբերություն։ Դա կարող է լինել ուղակի ավակ ընկեր կամ, չգիտեմ, դասախոսիս նկատմամբ ֆիլիա եմ զգում։ Այո։ Դա կարող է լինել ցանկացած տեսակի հարաբերություն, հայրենիքի նկատմամբ։ Հայրենիքը կարելի է սիրել ֆիլիա տեսակի սիրով, օրինակ։ Ես ճանաչում եմ իմ հայրենիքի մշակույթը, ես սիրում եմ իմ լեզուն, ճանաչում եմ աշխարհագրությունը, տարբեր-տարբեր բաներ ու սիրում եմ ֆիլիա տեսակի սիրով։ Հոգեհարազատի դեպքում մարդիկ իրար նման են։ Մարդիկ ոչ միայն իրար նման են, այլև գաղափարակից են հաճախ։ Այսինքն մեր նպատակները նույն տեղում են։ Այս մարդիկ սովորաբար շատ արագ են մտերմանում, soulmate տեսակի մարդկանց ավելի շատ ժամանակ է պետք մտերմանալու համար։ Իսկ այս մարդկանց պակաս ժամանակ է պետք մտերմանալու համար։ Համենայն դեպս եւ հոգեկից եւ հոգեհարազատ ընկերությունները մտերիմ ընկերություններ են համարվում։ Սրանց երրորդին հոգեհարազատներին ավելի շատ ալիքի ժամանակ է պետք, որտեղ արդեն տեղից իրենք իրար նման են, չէ՞։ Հա, հեշտ են իրար հասկանում միանգամից։ Հա, ավելի հեշտ են իրար հասկանում։ Այսինքն հիմա եթե դիտարկեմ սիրո այս տեսակը ինչ որ է դուք գալիս, եթե դիտարկեմ այսօր բիզնեսի զարգացումը, project product management-ները այսօր մեծ տեղ են զբաղեցնում, երկուսի հիմքում էլ դրված է, որ թիմերը պետք է ունենան նույն տեսլականը, նույն առաքելությունը եւ այդ նույն գաղափարի կրողը լինեն։ Եթե ստացում եք product-ը, դուք պետք է հավատակ բոլորով ձեր պրոդուկտին, այո։ Եվ եթե աշխատում եք միմյանց հետ նույն պրոյեկտի շրջանակներում, պետք է զրուցեք այնքան, մինչև ձեր միջև տարաձայնություններ չլինեն, բոլորը լինեն լսված, բոլորը արտահայտեն իրենց կարծիքը, հարգեն կարծիքների տարբերությունը, միմյանց զարգացման ավելի բարձր մակարդակ հանեն մարդիկ ու դրանից շահի իրենց աշխատանքը։ Այսինքն ֆիլիա տեսակի սերերը հիմնականում ուղղված են նպատակի կամ գաղափարի։ Այստեղ կա հոգևոր մտերմություն, գաղափարական մտերմություն։ Սա սուբյեկտին կողնորոշված տեսակի սերը։ Եթե էրոսը կողնորոշված է օբյեկտին, մարմնին հիմնականում, ապա ֆիլիան կողնորոշված է դեպի սուբյեկտը, ներաշխարը։ Բարի։ Հաջորդ տեսակի սերը ստորկիա։ Ստորկիա տեսակի սիրո մասին մեզանում պակաս է խոսվում։ Այսօր առաջին անգամ եմ լսում այս բառը ու մի տեսակ սկանդինավյան նախնչում։ Հունական է։ Բայց հունարեն։ Այստեղ բոլորը, այո, հունական են։ Հունականը ինքը կապվածություն, մտերմություն, այդպես երևի կթարգմանվի։ Ստորկիա տեսակի սիրո մասին խոսում է Արիստոտելը։ Համարում է, որ ստորկեն ընտանեկան մտերմությունն է։ Այսինքն, եթե դուք քույր եւ եղբայր եք տարիներ շարունակ ապրում եք նույն տան մեջ, անկախ նրանից դուք հասցրել եք իրար հոգեկից կամ հոգեհարազատ դառնալ թե ոչ, ձեզ մոտ որոշակի ստորգիա անգլերեն ասած default, by default դրվող սեր կա, որը ստորգիա։ Ինչքան էլ իրարից տարբեր լինեք, դուք արյունակից եք, դուք նույնը նաեւ ծնող երեխայի միջև։ Այսինքն ծնողը երեխային, ինչպես նաեւ եղբայրը քրոջը քույրը ցանկացած նմանատիպ ընտանեկան հարաբերության մեջ կարող է լինել սեր թե ստորկիա տեսակի եւ թե ֆիլիա տեսակի։ Մտերիմ չեմ քրոջս հետ կամ մտերիմ եմ քրոջս հետ, ֆիլիա տեսակի սերն եմ զարգացրել նրա նկատմամբ։ Բայց ստորկիան կա ու կա։ Հիմնականում հա, այսինքն ստորկիան ավելի շատ կապված է էմոցիոնալ կապվածությունների հետ։ Նույնքեր կարող է 10 տարի շարունակ աշխատում ես մի վայրում, որտեղ ունես ընկերներով, ովքեր տարիներ շարունակ աշխատում են ձեզ հետ, դուք արդեն փոքր ընտանիքի պես եք։ Այդպես ասում են, չէ՞, մենք այստեղ փոքրիկ ընտանիքի դիմանք։ Ստորգիա տեսակի սեր արդեն առաջանում։ Իսկ սա կարելի է բացատրել նաև, որ ինչ որտեղ սովորություն է առաջանում նշանակ։ Սա սովորություն է։ Միգուցե ինչ որտեղ սա մի քիչ խափուսիկ տեսակի սերա։ Թե չի կարելի այդպես ասել։ Հասկացա։ Չէ, խափուսիկությունները ուրիշ կակասերերի մեջ են։ Կարևորը առաջնա, ոչ թե ոնց ես հասնում եմ սիրուն։ Չէ, սա խափուսիկ չի, այսպես ասեմ, խափուսիկը ես հասկացա ինչի նկատի ունես, հակասերերի մեջ այդ խափուսիկության մասին կխոսենք անպայման։ Հա, մի քիչ ուրիշ բան էի ուզում ասել, նկատի ունեմ, որ քանի որ ձևորվում է սովորության արդյունքում ոչ թե
այս նկարագրված մյուս սերերի դեպքում ինչ-որ առաջնային բան կար, որը նպաստում էր այս դեպքում խարտոսիկության առումով այսպիսի մի բան էլ կարող է լինել կին ամուսին տարիներ, տասնյակ տարիներ շարունակ ամուսնացած են, ունեցել են շատ մեծ խնդիրներ, ստացվել է այնպես հասարակության պահանջ եւ այլն եւ այլն, որ չեն բաժանվել։ Այո, նրանք վերջում կվարձատրվեն ստորգե տեսակի այս առաջին ստորգեն երկու մասից հավաքածել։ Առաջին տեսակի ստորգե սիրով։ Սփոփումը, այո, բայց քանի որ իրենց սիրոն գուցե պրագմայի ախառնված, պրագմայի մասին որ խոսենք, էսակ տեսնենք, այո, այդտեղ կա խափուսիկություն, որտեղ կա պրագմա, պրագմատիկ հաշվարկող սեր, այդտեղ չկա նու վախի վրա է, չէ՞, այդ հաշվարկները հիմնված, այդտեղ չկա իսկական սեր։ Այսինքն դու սերը եւ Արիստոտելի մոտ առհասարակ սերը ոնց հասկանում դիտարկվում է պրագմայից դուրս, այսինքն զուտ էմոցիոնալ բան։ Պրագմայից դուրս ես եմ հանել։ Հա։ Արիստոտելի մոտ յոթներ դիտարկվում է որպես սեր։ Հա, լավ հասկացա, դու ինքդ ես։ Ես նշել եմ 8 տեսակի սեր, որոնցից մեկը ես ինքս եմ ավելացրել Արիստոտելի նշած տեսակներին եւ դրանցից 4-ը դասել եմ սիրո շարքին եւ 4-ը դասել եմ հակասիրո շարքին։ Ու պրագման դասել եմ հակասիրո շարքին։ Լավ։ Հիմա ստորգեի հետ կապված ես հասկացա, քո ասած խափուսիկությունը պրագմային է վերաբերում, բայց հենց ստորգե տեսակի սերը չունի խափուսիկություն։ Բարի իրական։ Լավ։ Այո, դա սովորություն է։ Ես սովորություն ունեմ ամենառավոտյան արթնանալու եւ սուրճ խմելու։ Ես իրոք սիրում եմ սուրճ խմելու այդ process-ը, այդտեղ չկա ոչ մի խափուսիկ։ Այստեղ հարց է առաջանում, մենք դու սիրում ես սուրճը, որովհետև դու սովորել ես սուրճ խմելու, թե process-ը, որովհետև խմելու process-ը, այո։ Հա, կամ ես թվա նա օրինակ սուրճը դնանք, ասենք ենթադրենք ծխախոտի օրինակը կարող ենք դնել, այսինքն ի սկզբանե մարդը ծխում է, որովհետև հավանում է, հետագայում որովհետև դառնում է սովորություն եւ կամ հավանում է։ Նույնքերպ երբ մարդիկ երկար ժամանակ ապրում բնակվում են նույն տանը, օրինակ տատիկին, պապիկին ասում ես՝ «Արի, մեզ հետ ապրի»։ Եվ այն չէ, ես իմ տնից դուրս չեմ գա։ Հատկապես ուշ ծեր տարիքում, չէ՞։ Այո, որովհետև արդեն էմոցիոնալ կապ տան հետ առաջացել է։ Կամ մարդիկ կան, որ հայրենիքի նկատմամբ զարգացում են ֆիլիա տեսակի սեր, եւ կան մարդիկ, որ ստորգե տեսակի սեր։ Սովոր եմ այստեղ ապրել, չեմ ուզում գնալ։ Ուղղակի սովորություն, հարմար է։ Սա սովորություն է, բայց դա իրո տեսակ։ Նույնը մարդկանց հետ կապված, այո, ես իմ քրոջ հետ կարող եմ գորանք իրար վրա, ծեծենք իրար անգամ, չոր բաներ շփտենք իրար վրա, բայց ես իմ քրոջ սիրում եմ, օրինակ։ Հատկապես փոքր տարիքում։ Հատկապես փոքր տարիքում, այո, որովհետև երբ հասունանում ենք մեծ տարիքենք մտնում, ստորգեի երկրորդ փուլն է գալիս։ Հիմա պատմենք ստորգեի երկրորդ փուլի մասին։ Արսախ գրել է Աֆրոդիտե ամուսնության տակ։ Այո, հիմա ինչպես սա պայմանավորվում։ Աֆրոդիտեի մասին մեր քիչ առաջ ունեցած խոսակցությամբ։ Այսինքն, առաջի մասը, ստորգեի առաջի փուլը անվանել եմ ընտանիք, ընտանեկան սեր։ Այստեղ հետաքրքիր չի ոչ սուբյեկտը, ոչ օբյեկտը։ Ինձ կարևոր չի դու գեղես թե գեղեցիկ ես, չաղես թե նիհար ես, անգամ հաշմանդամ ես թե առողջ ես, ու ինձ կարևոր չի նաև քո գաղափարները։ Կարևոր չի դու ինչ ես մտածում, ես քեզ սիրում եմ, որովհետև դու իմ հարազատն ես։ Ու այստեղ հետաքրքիրը ու ամենամեծ արժեքը ստորգեն իրենից որ ներկայացնում է, մարդիկ իրարից չեն հիասթափվում։ Եթե ծնողը երեխայից հիասթափվեց կամ հակառակը, ուրեմն ստորգեն իրենց մոտ հակասերերից ինչ-որ մեկով աուղեկցվում։ Հավանաբար։ Սա ավելի հասուն սերա։ Ինքը մի քիչ կիրք չի, սովորություն է, սովորություն տեսակի սերը, ու ես չեմ հիասթափվում այդ մարդուց, որովհետև ես տարիներ շարունակ տեսել եմ իր զայրույթի դրսևորումները։ Այսինքն անիմաստ իլյուզիաներ չունես այս մարդու հետ կապված։ Պլատոնական սերը, օրինակ, իլյուզիաների գործնականացումը մի կողմից հիասթափություն, ես կառուցեցի, դու քանդեցի, ու միշտ դու քանդեցի։ Դու քանդեցի, բայց չէ՞ որ այդ մարդը մեղավոր չի, որ դու նման պատկերացումներ ես հյուսել իրամաս։ Այո, պլատոնական սերը մի քիչ ունի այդ հատկությունը։ Ստորգեն, չէ, ստորգեն չի հիասթափվում։ Ինք ասում է, դու ինձ հարազատ ես, ինչ էլ անես, դու իմ հարազատ ես։ Ստորգեի երկրորդ փուլը անվանել եմ ամուսնություն, այո, դա կգրել եմ Աֆրոդիտե։ Աֆրոդիտե ասելով ի նկատի ունեմ հենց Ուրանոսի դուստր Աֆրոդիտեին,
այն հասուն Աֆրոդիտ էին, որը ոչ թե կրքի, սիրային ինտրիգների աստվածն է, որը համապատասխանում է Իշտարին, Ասորեստան, Աստարտեին, Շամիրային, ինչու ոչ եւ այլն, այլ են հասուն Աֆրոդիտեն, որը պտղաբերության եւ կյանքի աստվածուհին է։ Ինչու կյանքի, որովհետեւ կյանքը սեր է։ Եվ ինչու պտղաբերության, որովհետեւ սերը միշտ տալիս է պտուղներ։ Ֆիլիայի դեպքում էլ սերը տալիս է պտուղներ, գաղափարներ ածնում ու աշխատանքներ ածնում, երբ դե նայում ես ինչու՞ չօրինակ երեք հրացանակիրները վեպ օրինակ վերցնենք, երեք հրացանակիրները եւ Դարտանյան Ֆիլիա, 4 տեսակ միշտ։ Հրաշալի Ֆիլիա։ Հրաշալի Ֆիլիա, որտեղ ինչ պտուղներ ա տալիս այդ Ֆիլիան։ Մենք բացահայտեցինք դավադրությունը, մեր թագավորի կյանքը արդեն, այո, ապահով ձեռքերում է եւ այլն։ Էլ ինչ ֆիլիաների օրինակներ կարող ենք տալ։ Հիմա ֆիլիաների օրինակներ շատ են շատացել, հատկապես մուլտերում, ասեմ։ Էլզան եւ Աննան։ Այո, Պենելոպեն եւ Ռալֆը, եթե տեսել եք ինտերնետում։ Ես չէ, դեռ ոչ։ Հա, Как приручить дракона, այդ տղան եւ իր դրակոնը։ Այսինքն, այս երկուսի տղայի ու դրակոնի միջև սերն է այդտեղ կարել։ Շրեկի մուլտում, Շրեկը, կատուն եւ ավանակը, Ֆիլիայի ամբողջությամբ։ Այսպիսի օրինակներ շատ կան ու ինձ ուրախացնում է, որ ներկայումս Ֆիլիային մուլտերը, որոնք երեխաներին կրթելու նպատակ ունեն բնականաբար, ավելի մեծ ուշադրություն ես ոլորտի վրա են դարձել։ Համամիտեմ, ես եմ դա նկատել ու կարծեմ սվերջի տարիներին ա դա շատացել նրանց առաջ, այսքան էլ մի քիչ ավելի բռնություն էի նկատում, իսկ համենայն դեպս ակցենտ չէի դնում։ Դա դրանց առաջ Էրոսն է շատ ու պլատոնական սերը Դիսնեյի մուլտերում։ Հա, մի քիչ ոչ ռեալիստական սյուժեի սրանք ոնե ռեալիստական, բայց ասեմ, օրինակ Disney-ի մուլտերում Eros պլատոնական սերն է շատ, բայց օրինակ DreamWorks ստուդիայի մուլտերն Ֆիլիան է շատ, օրինակ Սիմբատը եւ 7 ծովերը, որտեղ Սիմբատը պետք է զոհաբերվի իր ընկերոջ համար եւ մանկության ընկերն էլ իր հերթին զոհաբերվում է Սիմբատի համար։ Նույն Էլդորադո մուլտը երկու ընկերների մասին է, այո, Ֆիլիա տեսակի սերը իր հետարքշությունները ունի։ Այսինքն ամուսնությունից վերադարձավ Ֆիլիային, վերադառնալով ամուսնություն։ Այսինքն Ստորգեի երկրորդ տեսակ, որ ամուսնություն եմ անվանել, Աֆրոդիտ եմ դրել ի նկատի ունենալով կյանքի եւ պտղաբերության աստվածուհի Աֆրոդիտեին, որը համապատասխանում է օրինակ մեր Անահիտին, ինչու ոչ, կամ Նանեին, համապատասխանում է եգիպտական դիցաբանության մեջ Իսիդային, ահա, այդ Աֆրոդիտեն։ Ստորգեն այս երկրորդ տեսակը ի՞նչ է, ասում է, երբ ընկերություն են անում կինը եւ տղամարդը երկար ժամանակ, ու բացի այն, որ երկար ժամանակ ընկերություն են անում ու դառնում են soulmate կամ kindred spirit, ինչը պարտադիր է, որ ընկերության մեջ այդ տեսակի հասուն ընկերությունը լինի, արդեն ֆիլիա գոյություն ունենա։ Երբ դրա վրա դրվում է Eros, բայց ոչ թե այս Eros-ը փոքր հասակի, այլ ավելի հասուն տեսակի Eros, որտեղ ամեն ինչ վերահսկելի է, որտեղ erotic սիրո դեպքում մեզ մոտ ասում է Eros-ի գերիները, չէ՞։ Ես չեմ կարող այսինչ բանը չկատարել, որովհետև դե սիրահարված եմ, ու սիրահարներին շատ բան ներելի է, որովհետև համարվում է, որ նրանք Eros-ի գերիները են։ Այս դեպքում այս տեսակի հասուն Էրոսը գերի չի վերցնում, ու ինքը ուզում է ոչ միայն Ֆիլիա, այլ նաև Ագապի, Ագապե զոհաբերություն։ Այսինքն այս տեսակի ամուսնությունը միավորում է սիրո մյուս տեսակները։ Ու այստեղ, եթե այս ամուսնության մեջ դիտարկեմ նաև պլատոնական սերը, այստեղ ավելի շատ կլինի հիշողություններ, քան թե իդեալականացում։ Ագապեի դեպքում նշել եմ կարեկցանքը եւ զոհաբերությունը։ Կարեկցանք ասելով ի նկատի ունեմ, երբ սերը անշահախնդիր է ու ուղղված է ոչ թե զուտ մարդուն, այլ գաղափարին, այլ հենց սիրոն, սիրուն։ Այսինքն տեսահաշմանդամ բալիկների եւ այլն, ինչ որ կարողացա օգնեցի, կլինի նյութական, կլինի այդ պահին, չգիտեմ, դատիկը փողոց անցնում էր, ձեռքը բռնեցի, օգնեցի, որ անցնի։ Ագապեի երկրորդ տեսակ զոհաբերությունը, գիտակցված զոհաբերությունն է։
երբ ոչ թե մարդու համար է զոհաբերությունը, թեպետ գուցե հենց այդ մարդու համար է զոհաբերություն է սան, բայց նաև հենց նպատակի անում ես ինչ-որ մեկի համար, համենայն դեպս նվիրելով քո արարքը նպատակին։ Օրինակ, քրիստոնեության մեջ է դա շատ լավ երևում, եւ Աստծո որդին Քրիստոսը խաչվում է, ենթարկվում տանջանքների ու զոհաբերվում հանուն մարդկության։ Այսինքն ինքը զոհաբերվում է հանուն մարդկության, կա այն օբյեկտը հանուն, ում ինքը զոհաբերվում է, բայց մյուս կողմից նա զոհաբերվում է հանուն գաղափարի։ Կա Աբրահամը, ով համաձայն է զոհել Իսահակին։ Այո, այսինքն ինքը այդ քայլին համաձայն է հանուն Աստծո, բայց մյուս կողմից այդ Աստված օբյեկտ չի, որի նկատմամբ ինքը զուտ պաշտամունք ունի, որովհետև Աբրահամի ու Աստծո հարաբերությունները ավելի ֆիլիա տեսակի հարաբերություններ են։ Դա վախ չի Աստծուց, դա հարազատություն է, հոգե գից լինելը։ Ուղղակի դեպի Աստվածներն ավելի բարձրակ, քան նույնիսկ սիրելի որդու համար։ Այո, ու նա հենց այդ գաղափարի համար համաձայն է զոհաբերել իր որդուն։ Ոչ թե հենց Աստծո համար, այդ գաղափարի, որ սեր է դեպի Աստված համար։ Կարող ենք համարել պատերազմի ժամանակ շատ մտածողություն ունեցող ծնողների մի այն միտքը, որ իրենք պատրաստ են իրենց էլ, իրենց ընտանիքի անդամներին էլ հանուն հայրենիքի գաղափարի զոհել, այսինքն սա լրիվ սա սերը հայրենիքի նկատմամբ ամենաբարձրն է։ Իսկ մյուս էս հաջորդ արդեն հակասերերի մասին էր խոսում։ Այո, չորս տեսակի հակասեր եմ առանձնացրել մեր վերևի չորս տեսակներին համապատասխան։ Էրոսին հակադրել եմ լուտուսը։ Լուտուս կոչված սերը զվարճանք տեսակի սերը, մեր տուն շուաններ, կազանովաներ եւ այլն ու այլն։ Ինձ կինը պետք է զվարճանքի համար եւ հակառակ ինչ ոչ տղամարդնա պետք զվարճանքի համար։ Բավարարեցի, իմ խավը խաղացի, խաղը ցակեցած, տեսություն, լավ է կյանքը եւ այլն։ Սա հակասերը, որովհետեւ հիմնականում նման տեսակի վերաբերմունքը, վերաբերմունքի հիմքում հոգեբանական տարբեր մանկուց եկած տրավմաներ կամ երշտակներ են ընկած լինում։ Իսկ ինչով են տարբերվում լուդուսն ու մարմնական էրոսը։ Մարմնական էրոսի դեպքում կա զգացմունք։ Հա, ամեն դեպքում զգացմունքը կա, չնայած որ իսկ ինչով ինչից ենք հասկանում, որ կա զգացմունք, եթե հիմքը մարմնս ներսիցդ զգում, բայց զգում ես ինչ, որ այդ մարդու բարօրությունը քո համար կարևոր է, հա՞։ Չէ, էրոտիկսը զգում ներսիցդ։ Հա, բայց լուդուսի մեջ էլ էրոտիկս զգում։ Թեկուս կարճ, լավ կարճ, բայց գումա։ Այդտեղ ավելի շատ հենց խաղի կոնցեպտն է, ասացիք, ասես զգացմունքը չի կենտրոնում, այլ խաղը։ Այո։ Դա էրոսը բավական խոր տեսակի սեր է, այո, ինքը ժամանակավոր է, բայց այդ ժամկետը տարիներ է ձգվում, 4 տարի ու։ Ասենք կրակի պես ուժեղ է, բայց կարա հանդես։ Շատ ուժեղ է, դու էրոսի դեպքում իզորու ես զոհաբերության, ագապի, ինչպես մենակ Ռոմեոն և Ջուլիետը զոհաբերեցին իրենց կյանքը մեկի մյուսի դեպքում։ Ու ամենակարևորը սերերի դեպքում, վերոնշյալ բոլոր չորս տեսակի սիրո դեպքում, դու ընդունակ ես խիզախության, որովհետև զոհաբերությունը ագապի խիզախությունը ենթադրում։ Ռոմեո Ջուլիետի դեպքում ոչ միայն իրենց կյանքը տալն էր խիզախություն, այլ առաջին հերթին դիմադրել հասարակությանը, որովհետև նրանք երկուսն էլ գիտեին, որ ծնողների կողմից չի ընդունվելու իրենց որոշումը, իրենց զգացմունքը միմյանց նկատմամբ, բայց խիզախեցին եւ գնացին այդ քայլին, խայտառակվեցին, կարելի ասել, հասարակության մեջ։ Հանդավանդ այդ բայց սա սխրագործություն։ Այո, Տրիստան Իզոլդայի մեջ էլ ինչպիսի սխրագործություն կա։ Տրիստանը մահվան մահճում է, Իզոլդան այնուամենայնիվ գնում է Տրիստանի մոտ եւ այո, նրանք մահանում են միասին, հետո որպես իրենց էրոտիկ սիրո այդպես նշան նրանց գերեզմաններից դիսեր են դուրս գալիս ու մեկը մյուսի մեջ մտնում։ Ու բացի դրանից մի դրվագ էլ կա, որտեղ Իզոլդան ու Տրիստանը մեկուսանում են ու սկսում ինչ-որ բնության ինչ-որ միայնակ վայրում միասին ապրել, ինչը բնականաբար ազդում է Թագուհու պատվի վրա, բայց արի ու տես, որ մեր մարդ թագավորն է ֆիլիա տեսակի սեր ունի եւ Տրիստանի եւ Իզոլդայի նկատմամբ։ Ամենահրաշալի բանն է Տրիստան ու Իզոլդայի մեջ մարկի վերաբերմունքը, ուղղակի հենց ամենատրագիկ բանը դրա, հենց չգիտեմ, ամենատրագիկ կերպարի երևի մարկն է։ Ու այսպես մարկ թակավորը փրկում է Իզոլդայի պատիվը, բայց ամեն դեպքում Իզոլդան գնացել էր այդ քայլին, չէ՞, հասարակական խայտառակության ու դա սխրագործություն է արդեն։ Էրոտիկսերը, այո,
ընդունակ է սխրագործության, լուդուսը ընդունակ չի սխրագործության։ Եթե ես մի քանի օրով կամ մի քանի ամսով զվարճանում եմ ինչ-որ աղջնակի հետ, ես համաձայն չեմ, որ այս պատմությունը բացահայտվի հասարակությանը, ես ոչնչի դեպքում կարող է լինել։ Հա, միանջնել հանդիպող։ Վերջանից կարող լինի մասնագիտությունների դեպքում։ Հա, օրինակ կարող լինի բնակարանի դեպքում։ Ես 3 ամիս էստեղ ապրեցի, գնամ 3 ամիս էլ ուրիշ տեղ ապրեմ, օրինակ։ Սովորեցի ես մի մասնակցի, ահա, ես չի գնամ այն մյուսը եւ այլն, դուրս չի գալիս, հոգնել եմ ես մասնագիտությունից։ Ես այլանքից ես հոգնել եմ։ Ինքը խնդիրների հետ է կապված, մարդը ինչ որ կիսատ բան ունի, հոգեբանական պատերներ են ընկած նման պահվածքի հիմքում, յուրաքանչյուրի մոտ տարբեր հոգեբանական պատերներ։ Օրինակ, ինչ պատերներ։ Օրինակ, մեր նահապետի աշունը վեպին վերջապես անդրադառնամ ու նկարագրեմ մեր նահապետի կերպարի մոտ հենց ոնց է դրսևորվում։ Այս մեր նահապետի կերպարը ի սկզբանե որոշել է, որ ինքը չի կարող սիրել, որովհետև շո բախտագուշակ նրան է ասել ձերքի տափերը հարթ են, թե ինչ նմանատիպ։ Բարև որոշել է, որ ինքը ընդունակ չի սիրո ու ունի մի հարեմ, որտեղ հազարից ավել կին կա։ Լուդուս, թե շատ ծիծաղելի էր։ Լուդուս, որ կինը դուրը գալիս է, գնում ենք, տիրում ենք, պահակախմբով մտնում ենք, ամուսնուն կապչունի ինչ է, այդ կանայքել այդ պահին կարող աման լվան, կապչունի կատար։ Ծիծաղելի, լի մարկեսի, այո, այո, կապչունի, այդ պահին կարտոֆիլ է կպում կինը, ինքը տիրում է, ուղղակի չէ, նա էլ արդեն սովորել, փանել չի ավ շանակում այդ կարտոֆիլը։ Լուդուս, ով որ իր նմանակ առագոնս է, գալիս է ու ստիպված ինքը նաև դրանով պետք է նմանակի սիրելու ձևը նույնը պետք է լինի։ Նույն կողմից մեկ էլ չի նմանակում։ Մեկ-մեկ էլ չի նմանակում, կանայքել են զարմանում։ Ես ինչ կրկով լի ես կարել նահապետ։ Դա լուդուս է, Մանյան, հա։ Մանյան, ասում են չէ, խանդը հարաբերություններ ապճասում, օրինակ։ Հա, սիրուն չպետք է հակտվես, այդտեղ չպետք է գնաս, ես ինչ ժամին տանը պետք է լինես։ Այստեղ մանյատիկ սեր, էլի նահապետի աշունը վեպի օրինակով բերեմ, ունի մեր նահապետի մոր նկատմամբ, հենդիսյոն ազվարատոյի նկատմամբ։ Այսինքն կա ստորգե, միաժամանակ կա մանյա, ոնց կա մանյա։ Մայրը մահանում է, իմ մայրը պետք է աստվածացվի, պետք է սրբացվի, իրան պետք է խաղենք սրբերի հետ։ Իմ մայրն է։ Քանի որ իմ մայրն է, նրան պետք է Մարիամ Աստվածուհին, Աստվածածինն է իմ մայրը, որովհետև Սուրբ Հոգուց ծնել հայրիկ չկա։ Դա մանյա։ Ուրեմն ավտոմատ Սուրբ Հոգու։ Այո, այսինքն ինչ է գնում այսպես չափազանցնելու, անհանգիստ բարքի եւ այլն, դա հանգեցնում է մանյայի։ Մանյայի։ Հասկացա։ Այս մանյա մի լավ օրինակ էլ կարնակ օպերայի ուրվականը։ Հա, ֆիլմում։ Մանյատիկ սերա էլի։ Իրականում ինչու է Քրիստինային այդքան սիրում է, չէ՞, սուրվական ամեն ինչ անում է իր համար ու ընդհուպ սկսում է սպանել մարդկանց, որպեսի դերերը տան Քրիստինային։ Ու այս աղջիկը իրեն թողնում է, որովհետև ասում է, ես տեսա քո հոգին, այն ավելի տքեղ էր, քան քո դեմքը։ Այսինքն, ես ճանաչեցի քո հոգին, ես արդեն ֆիլիա եմ, բայց ես չսիրեցի այդ հոգին։ Բայց ինքը սպասում էր, որ հոգին էլ կսիրի։ Այստեղ էլ չարթարացած սպասելիքը։ Նա սպասելիքը չի հարցը, ճանաչում եմ հոգին, տեսնում եմ, որ մանյատիկ է քո սիրո տեսակի իմ նկատմամբ, որտեղ կա մանյա, այսինքն դու ունես ինչ-որ վախեր, ու այդ վախերը կոմպենսացնելու համար գնում ես ինչ-ինչ քայլերի, որոնք հակասում են իմ բարոյական արժեքներին, ես չեմ կարող արդեն քեզ սիրել։ Ու լքում այդ դրամատան գնում եմ մյուս վիկոնտի մոտ, ով հավանաբար ավելի գեղեցիկ հոգի ուներ։ Պրագմա, պրագմա բարը արդեն իրիս հուշում է, հուշում է բարը արդեն ինչ սերետա։ Նահապետի աշունը վեպում պրագմա կա պենդիսյոն ադվարադոյի ու մեկ չէ կներեք լետիսյան ասարենոյի ու նահապետի միջև։ Իսկ սպանը տեսնում է միանցնում հուն լետիսյան ասարենոյին, սիրահարվում ու չի իմանում ոնց հեղա, որ զինվորականները սպերեցին լետիսյան ասարենոյին ինձ մոտ, իսկ ոնց է լինում, երբ նավը հեռանում է լետիսյան ասարենոյն նավի մեջ, նա շշնջում է լետիսյան ասարենո, հետո մի քիչ ավելի բարձր լետիսյան ասարենո ու հեռանում է այդտեղից։ Որոշ ժամանակ անց նրա կերպարները կազմակերպում են լետիսյան ասարենոն, արևանգվում է, վերվում է մեր նահապետի մոտ։ Ու քանի որ մեր նահապետի մոտ իրոք էրոս կար այս կնոջ նկատմամբ, սարմանալի այլ կար այլ տեսակի վարքացուցաբերում, նա 3 տարի շարունակ չի դիպչում այս կնոջը, ճիշտ է, ինչու՞ ինը մերք ինքը քնում ա կնոջ կողքին,
այսինքն սա զուտ պլատոնական սեր չի էրոսը, բայց միևնույն ժամանակ նա նաև ցանկանում է այս անգամ սիրված լինել։ Լետիսիան Սարենուն հասկանում է հենց առաջին օրվան երբ աչքերը բացում ու տեսնում, որ ինքը մերկ պարկած է նահապետի դղյակի սենյակներից մեկում, նա հասկանում է, որ չունի այլ ելք, բացի նահապետին սիրել ու մաքսիմալ օգուտ քաղել է դրանից։ Այնպես 3 տարի նա ուներ պրագմատիկ մտածողություն, չէ՞։ Սա էլ գալիս է այս ինչպիսի կին էր, եթե ի սկզբանե չունենար նման մտածողություն, լրիվ ռիզավ կզարգանար։ Կամ չեր զարգնային։ Այսպես ասեմ, քանի որ Մարկեսը հենց հակասերն է դրել, հատուկ հակասեր էր այստեղ, չկա այստեղ սեր, ամբողջը հակասեր է, ու այդ նախադասությունը կկարդան, կհասկանանք ինչի հակասեր։ Այո, ինքը ընտրել բերել է այդ դրել այն կնոջը, ով պրագմատիկ մտածելակերպ ունի։ Ու կինը, քանի որ հասկանում է, որ այստեղ լավագույնը օգուտ խաղելն է իրավիճակից, այսպես 3 տարի տանում բերում անհապետին, այնքան մինչև սա համաձայնում է իր բոլոր կանոններին։ Եվ Լետիսիան Ասարենոյի բոլոր կանոններին համաձայնելուց հետո միայն այդ թվում նաև ամուսնանում է իր հետ իրենց որդու ծնվելու օրը, որպեսի որդին լինի օրինական թագաշարանք, արդեն պրագմայով։ Լետիսիան Ասարենոն խնդրում է, որ հետ բերի մեր նահապետը բոլոր հոգևորականներին, քանի որ ժամանակին ինքը միանձնուհի էր։ Իսկ սկսանե ոչ, բայց հետո բերվում է, ու այսպես Լետիսիան Ասարենոն սկսում է կառավարել երկիրը։ Իր բոլոր բարեկամները գալիս են տիրում բիզնեսների այդ երկրում։ Ինչ հետաքրքիր է, այդ Հենրի 5-րդն էր, թե 4-րդն, արդեն թվեցեք, արդեն չի 8-րդ։ Այդտեղ էր շատ։ Մի խոսքով, հա, ով որ 5 թվեց կին ուներ, Աննա Բոլեյնի մասին էր խոսքը, հիմա որ պատմեցի, շատ մի տեսակ միանգամից իր հետ տարազգարը, չնայած Աննա Բոլեյնը կաթոլիկությունից հեռացրեց, ոչ թե հակառակը բերեց դեպի այդ կրոնը, ռեֆորմատորական կարգը մցրեց ավելի, բայց հա ընդհանուր այդ ընթացքը մի քանի տարի սպասելը, որ նա անընդհատ պնդում էր, որ պետք է օրինական կինը լինի, որ նա իր երեխաները օրինական լինեն, բրիֆ համապատասխանային։ Հա, նայ, իրականում եթե նահապետի կողմից լիներ այսպես իրական սեր, հարց չէր բարձրանա, որ պրագմայի հերթը չէր հասնի, այսպես ասեմ։ Եթե կա կնոջ կողմից պրագմա, ուրեմն այդ կինը ունի վախեր խաված լինելու, թողնված լինելու, դավաճանված լինելու եւ այլն եւ այլն։ Ինքը պրագմայի միջոցով իր վախերն է փորձում լուծել։ Ինքնապաշտպանական մեխանիզմ է։ Այդ վախերը կարող են չլինել միայն իրական սիրո դեպքում։ Ես վստահեցի քեզ, ես քեզ հավատացի, ես էլ պատրաստ եմ իմ կողմից իրական սեր տալ քեզ։ Բայց եթե ես քեզ տալիս եմ պրագմա, ուրեմն ես քեզ չեմ վստահում, իսկ եթե չեմ վստահում, հավանաբար հիմքեր ունեմ չվստահելու։ Ու այո, Լետիսիան Ասարենոն ամբողջությամբ ունի չվստահելու հիմքեր։ Ես իհարկե Լետիսիան Ասարենոյի կերպարսանով չեմ ուզում այսպես մակրագործեմ, որովհետև Մարկեսը լավ էլ այսպես վատ կերպար ա ներկայացնում, թե ինչպես ինքը ամեն ինչին երբ ձեռք էր տալիս, չորանում էր։ Այդ ինչ որ մի բան է։ Ու վերջում Լետիսիան Ասարենոն ունենալով շատ իշխանություն, ամենաթողություն, գնում է ամեն չորեքշաբթի օրը շուկա ու թալանում շուկան։ Ինչ ուզում է վերցնում է, այսպես հայհոյում է բոլորին, մրգերին կպչում է, չորանում են մրգերը, ասում է՝ «Դուք ինձ պատ ապրանք եք տալիս» եւ այլն, այսպես խառնում է ամբողջը։ Ու դրա համար ի վերջո Լետիսիան Ասարենոն պատժվում է հետեւյալ կերպ. շների մի ոհմակ հատուկ վարժեցված գալիս է պատառոտում ու ուտում թե իրեն, թե իր որդուն ու իրենցից մնում է ոսկու։ Գահերի խաղը հիշեցի։ Իդեպ։ Իդեպ։ Հանկասես։ Այո։ Հետաքրքիր կլինի։ Այս վեպի ամենամեծ արժեքներից մեկը, որը ես նկատել եմ, այն է, որ Մարկեսը մոտ 300 էջի սահմաններում այսպես մի ամբողջ հատորներ ա ներկայացնում։ Վերջակետ չի դնում այդ մարդը, այսինքն մեր բոլոր հերոսները ներկայացվում են իրենց մանկությունից սկսած մինչև մահ, ու մենք կարող ենք հեշտ ու հանգիստ կազմել այդ հերոսների հոգեբանական քարտեզները։ Ու կարծում եմ, որ Gestalt թերապիայում, այո, այդ տեսանկյունից մոտենալով, հոգեբանական տեսանկյունից մոտենալը հարցին բավական օգտակար կարող է լինել, որովհետև Gestalt հոգեբանության մեջ էլ համարում են, որ ամեն ինչ, ամեն խնդիր պետք է ամբողջության մեջ դիտարկել։
ընդ որում այս կոնցեպտը վերցել են ֆիզիկայից ու բնական գիտություններից։ Մարկեսը մեզ ամբողջությամբ բոլոր խնդիրները ամբողջականության մեջ դիտարկելու բոլոր հնարավորությունները տալիս է։ Ու այս այո 300 էջի մեջ պարփակված է մի ամբողջ աշխարհ, ֆանտաստիկ, մոգական ռեալիզմի այսպես հատորներ, ու ես իրոք գահերի խաղի հետ համեմատություն կանցնեմ։ Եթե կարդալու ընթացքում կարող ենք այս վեպը կարդալու ընթացքում կարելի է մտածել երկու բան. ինչքան շատ են նկարագրությունները ու ինչ ծանր է կարդացվում, և կարելի է կարդալու ընթացքում վիզուալիզացնել ամեն մի բառը ու հասկանալ, ինչքան խիտ ինֆորմացիա է այստեղ տրված։ Ճիշտ է։ Ինչ հեռուստասերիալ, չգիտեմ, այսպես սեզոններով կարելի է նկարահանել սրա հիման վրա։ Եթե ես ռեժիսոր լինեի, ես անպայման կմտածեի, այո, կնկարեի հեռուստասերիալ այս վեպի հիման վրա։ Ու դա կլիներ գահերի խաղին բավական նման, անկեղծ։ Ստոկհոլմ սինդրոմի մասին ես գրել։ Այո, ստացատրես հիմա ամեն երկրորդը սրա անունը տալիս։ Հենց դրա համար էլ այս բառով եմ գրել։ Կարելի է փոխարինել բառը, օրինակ, պաշտամուն գրել, վախ գրել, անգիտակից ագապե գրել, օրինակ։ Սա արդեն ես եմ ինձ ավելացրել Արիստոտելի առաջարկած սիրո տեսակների մեջ, չի մտնում, հակադրել եմ ագապեին։ Ինչ ա կատարում, ագապեի ժամանակ ունենք գիտակցված զոհաբերություն։ Ես զոհաբերվում եմ հանուն մարդկության, օրինակ, Փշկիչը զոհաբերվեց հանուն մարդկության, կամ ես փոքրիկ կենցաղային օրինակ բերեմ, զոհաբերում եմ իմ կարիքները, սոված եմ ունում, օրինակ, փոխարենը կերակրում եմ երեխայիս, ժամանակ ինձ չի մնում, կամ ունենք չէ դեպքեր երկրաշարժի ընթացքում մայրը արյունով սնել է երեխային եւ այլն։ Զոհաբերության տեսակներն էս բոլոր գիտակցված զոհաբերության տեսակներ։ Ինչ ունենք Ստոկհոլմյա սինդրոմի դեպքում։ Ես այստեղ փորձել եմ նկարագրել ժողովրդի վերաբերմունքը նահապետի նկատմամբ։ Նահապետը նրանց ճնշումը բռնությունների ենթարկում ցանկացած տեսակի բռնություն, որ կարելի է գտնել մարդու իրավունքների հետ կապված ուսումնասիրություններում ներկայացված այս վեպում։ Օրինակ, նահապետը տեսավ մի կնոջ հավանեց եւ այլն, մտնում է թիկնազորով տուն, ամուսնուն պահակները վերցնում են, տանում են դուրսը մասնատուն, սպանում եւ այլն, ու նահապետը տիրում է այս կնոջը։ Ու ինչ անում է սկինը, մտածում է, որ լավագույնը այս պահին նահապետի կրքերին հագուրտ տալն է։ Նահապետի գրքերին հագուրտ է տալիս, նահապետը չի կարողանում ավարտել սեռական ակտը, դա իր ամենամեծ խնդիրներից մեկն է իրականում ներկայացված վերքում։ Ինքը շատ խնդիրներ ուներ։ Հա։ Ու այստեղ շատ երեխաներ ուներ, բոլորը օրապակաս, Չինգիսխանի նման, ու ամենախ դիցաղելին էներ, որ նմանակ նկարագրվում է վեպում, պես որ նմանակը չնայած, որ այդքան առողջական խնդիրներ չուներ, հակառակը իմոտ այստական ձևով էլ ստեղծում է այդ հարթաթաթությունը, այդ հիվանդությունները բոլոր, քալվածքը եւ այլն, բայց իր երեխաներն էլ էին ոչ հաջող, այսպես ասեմ։ Ինքը էմոցիոնալ կապ չունի իր ոչ մի երեխայի հետ, ու Մարկեսը գրում է, եւ օրորեց իր միակ ու իրական, չեմ հիշում ածականը ինչպես ասում կոնկրետ, երեխային, իր փոշտանգը։ Այսինքն, այս մարդու համար իր միակ երեխան իր սեռական կարիքներ բավարարող օրգանն է, որը այդքան էլ բնությունից մի քիչ խեղված է ստացվել, ու ինքը ամբողջ կյանք տարապում է այդ խեղվածության ձեռքը։ Այսինքն, ցանկասիրությունը իր մեջ շատ մեծ է, ու վերջին տողերը Մարկեսը բացատրում է, ինչու կկարդանք, կտեսնենք այդ պահն էլ։ Հիմա մի քիչ էլ ներկայացնեմ այս Ստոկհոլմյա սինդրոմի ինչի նկատի ունեի։ Տիրում ակնոջը, սեռական ակտը լավ չի ստացվում եւ այլն, այս կինը խղճահարություն ասկում, ձեռքով շոյում անապետի գլուխ ու ասում, ոչինչ, կյանքը դեռ արջելում է, իսկ դուրս է իր ամուսնուն մասնատել են թաղելու համար։ Ինչի՞ մասին է խոսում։ Ստոկհոլմյա սինդրոմի։ Այո, քեզ բռնանում է քեզ վրա, քեզնից խլում է քո ամուսնուն, ամենաթանկ մարդուն, քեզնից խլում է քո պատիվը, հաստատ լավություն չի անում քեզ այս մարդը, չէ՞։ Մեղմ ասած։ Մեղմ ասած, ամեն դեպքում այստեղ ոչ մի դրական ինչ-որ բանի հոտ չես առնում, հաստատ։ Բայց դու խղճահարություն ես զարգացնում այդ մարդու նկատմամբ, որովհետև կարծում ես, որ այդ իրավիճակում դու թույլն ես, ու միևնույնն է, միայն ինքը կարող է քեզ փրկել այդ իրավիճակից։ Փորձում ես առաջարկել, առաջացնել խղճահարություն, որպեսզի նա քեզ փրկի, ոչ պես
ես ենթագիտական, նույն կարելի ասել այո, պրագմատիկա էստեղ, բայց ինքը ավելի շուտ անգիտակցական ինչ-որ թուլությունից եկող վախը։ Ինքնապաշտպանություն։ Ինքնապաշտպանություն, այո, բայց կան ինքնապաշտպանության տարբեր ձևեր, ես գինը ընդվում այդ ձևը։ Իսկ օրինակ ինչ-որ պատմություն, որը մենք հիանում ենք, փառանձեն թագուհի մասին, երբ թշնամին գալիս, սա փառանձեն թագուհին նետվում էր ժայռից, դա էլ ինքնապաշտպանության միջոց։ Այս պատմության դեպքում փառանձեն թագուհու, մենք հիանում ենք ու դարե շարունակ պատմում այդ թագուհու մասին, այս դեպքում Չնաչ արարքի մասին ու ասենք, որ այստեղ կա Ստոկհոլմյան սինդրոմ ու նաև այո ինչ, որտեղ պրագմատիկ մտածողություն, բայց Ստոկհոլմյան սինդրոմը ավելի շատ այստեղ կդիտարկեմ ժողովրդի նահապետի նկատմամբ ունեցած վերաբերմունքով։ Նախ սկսեմ նրանից, որ մեր նահապետը բավական մեծ խնդիրներ ունի, անավարտ խնդիրներ ունի, ոնց որ խաղի նույն մակարդակի վրա ընդհատ մնաց չկարողանաս հաղթարել այդ մակարդակը ու հաջորդ փուլ անցնել, ստեղծվում է ստատիկ քաոս։ Այս նույն ձև մի ամբողջ հավերժություն, որտեղ նահապետը ապրում է 175, թե չեմ հիշում քանի տարի, երկար, մի ամբողջ հավերժություն նրանց համար, ովքեր ծնվել են այս միջակայքում, մեր նահապետի ապրելու կյանքի տարիների, ու ապրում է ստատիկ քաոսի մեջ, որտեղ իրենց մոտ զարգացման մակարդակ չի փոխվում։ Ինչ անում մեր նահապետը։ Բոլոր նրանք, ովքեր ունեին ավելի բարձր զարգացման մակարդակ, քան ինքը, մտավորականը արտաքսվում են։ Ու եթե նա համաձայնում է, որ վերադառնալու է կլասիկ դիկտատորական, այո, մտավորականներին չի կարելի վերադառնալ։ Ու ինչ հասարակություն են կստանում են արդյունքում, ստանում են հասարակություն, որը նահապետին ասում է, իսկական տղամարդ, մաչո եւ այլն, մեր փրկի ինչ պաշտում են արդեն նահապետին, աստվածացնում են, նահապետը աղա բաժանում պատխոնցով իր նուրբ դաստակը, պոպուլիզմ, այո, ու այդ մարդիկ այդ աղը վերցնում են, լիզում են, դաստակը բռնում են ու համարում են, որ իրենք դրանով կբուժվեն, որովհետեւ սա հավերժ նահապետն է, սա մեր նահապետն է։ Այս էլ Ստոկհոլմյան սինդրոմի դրսևորում։ Այն մարդը, որ իրենց վրա բռնանում է, այն մարդը, ով պատճառով իրենց կյանքի որակը ցածր է, այն մարդը, ով ախնա, չգիտեմ, բռնաբարում է իրենց կանանց, մանկապղծություն է իրականացնում, վերցնում է իրենց երեխաներին, այնտեղ մի տեսարան կա, որտեղ 5000 երեխայի խեղդում են ջրում, այդ մարդու նկատմամբ ձևավորվում է պաշտամունք, որովհետև համարում է ժողովուրդը, որ նա միակն է, որ կարող է գտա իրենց ու գտա սիրտ վերաբերմունք, ողորմած լինի, որովհետև միակն է, որ ունի իշխանություն, այո, զուտ դրա համար, ու նաև ներշնչում է վախ, ոչ էլ բոլոր բռնապետները, այո, սա սերերի ու հակասերերի մասին է, այսպես Էրոսը Լետիսյան Ասալենոյի օրինակով ունեցանք, պլատոնական սերեր կար այդտեղ, Մանուելա Սանչես անունով, ազգանունով աղջիկ, որը ապրում է Շնային գզբրտոցների թաղամասում, այո, ասում են շատ գեղեցիկ այս Մանուելա Սանչես, ինչպես հենց այդ ասպետների դեպքում եւ խնամխոսության են չէ գնում աշուխների, կարծես են ասում այնքան գեղեցիկ այդ աղջիկը, բարի թագուհու պարահանդեսին լինելու է եւ այլն եւ այլն, այս նահապետ ասում է լավ կգնա կտեսնեմ Մանուելա Սանչեսին, գնում ատեսում եք, գալիս ասում, ой, սովորական աղջիկ էր եւ այլն, եւ բայինքը իր գործությունը, ձեռքի վարդը ու ամբողջ գիշեր վարդի բույրը դուրս չի գալիս նրա քթից եւ այլն, եւ այլն, զարգանում է պլատոնական սեր, որին հաջորդում է նրա պլատոնական սեր սիրուն ինչն է հաջորդում, այստեղ մի հետաքրքիր կետ կան, սկսում է տիրել իր կանանց, հարեմի կանանց, պատկերացնելով Մանուելա Սանչեսին կրքով և ոչ այն շտապողականությամբ, ինչ առաջ էր։ Ինչ առաջ էր։ Այս պլատոնական սիրոն սիրուն բնորոշ կոմպոնենտներից է, երբ գոյություն ունենում ինչ-որ մարդու մեջ չեն կարողանում տիրել, մենք ցանկությունը, մարմնական ցանկությունը տեղափոխում ենք ուրիշ օբյեկտի վրա, նայում ենք ուրիշ օբյեկտին, տեսնում ենք այն օբյեկտին, որը որ մեր մտքում է։ Իրականում այստեղ զոհաբերում ենք այն օբյեկտին, որի հետ մտնում ենք սեռական ակտի մեջ, որտեղ խափելություն կա այդ օբյեկտի նկատմամբ։ Հոգեբանության մեջ այսօր այդ տերմինին ասում են էմոցիոնալ դավաճանություն։ Ու պլատոնական սերը Մարկեսի մոտ Մանուելա Սանչեսն է։ Նա Մանուելա Սանչեսին հյուրա գնում, պարբերաբար մայրը հսկում է եւ այլն, Մանուելա Սանչեսին ցանկացած տեսակի խաղալիքներ է տանում, արևի խավարում, չգիտեմ, չերա կազմակերպում եւ այլն, դե չի կազմակերպում, գիտնականների օգնությամբ ասում են, որ նման բան ալիներ։ Ու մի օր հենց այդ արևի խավարման ժամանակ Մանուելա Սանչեսը անհետանում է։
ու մեկ էլ էստեղ մեր նախապետը հասկանում է, որ իր իշխանության տակ չէ ամեն ինչ, երբ նա այլևս չի կարող գտնել Մանուելա Սանչեսին, ու հասկանում է, որ անհակ տենչ ամեն ինչի նկատմամբ իշխանություն ունենալու հնարավոր չէ, ու մի դրվագել ունենք, որտեղ նա սա հասկանում է, Ռուբեն Դարիոն բանաստեղց հայտնի, ժամանում է այս երկինչ, կարգանցով եապին գտնվող, ու իր պոեզիան արտասան, ժողովուրդը այստեղ է, հիացած է Ռուբեն Դարիոյի պոեզիայով, ծափահարում է, սիրում է Ռուբեն Դարիոյին, ու այստեղ մեր նախագահ հասկանում է, որ ինքը երբեք չի ունենա այն իշխանությունը, ինչ ունի այս պատանին, իր բանաստեղծության պոեզիայի միջոցով, ու այստեղ նորից զգում է իր անզորությունը. Ու հետաքրքրաշարժ է, որ պոեզիա պլատոնական սեր է երկու դեպքերում անզորության զգացում կա, որովհետև այո, պլատոնական սիրուց ծնվում է պոեզիա, որովհետև պլատոնական բարձրագույն սերերը, օրինակ նույն Բեատրիչեն, դառնում են մուսաներ. Բայց ես ունեմ նաև այսպես համոզմունք, որ ամեն պլատոնական սեր չի, որ կարող է դառնալ մուսա, այսինքն թեթև պլատոնական սերը, որտեղ դու վերցում ես միայն օբյեկտը անձի առանց սուբյեկտի, բնավորության գծերի եւ այլն եւ այլն, այդքան էլ ռեալ չի, որ մուսա դառնա։ Այս կողմից էլ սիրող մարդը պետք է ինչ-որ տաղանդ ունենա, որ մուսան իրան ելցել։ Հա, բնականաբար։ Հենց այնպես զուտ, եթե մեկին սիրեց պատանական սիրով, չի նշանակում, որ մի բան կստեղծի։ Այդ արդեն, երբ ուսումնասիրում ես պոետների կյանքը, թեկուզ մեր հայ պոետների Նվարդ, Տերյանի կյանքում, կարծեմ նույնանով աղջիկ Նվարդ Իսահակյանի կյանքում, այսպես տարբեր պոետների Թումանյանի կյանքում էլ նմանքի կա, բայց իրանց շատ ծանր պատմություններ, երկուսն էլ ունեին ընտանիքներ ու կարծեմ պարտքի զգացումից ելնելով էին, միասին չէին, հա, նման մի բան, պրագման հաղթելը սիրուն, հա, պոետների կյանքը, որ ուսումնասիրում ես, հիմնականում ունենում են, այո, լինում է պլատոնական սեր, ու ոչ թե իրենք զուտ ստեղծել են իրենց մտքում, այլ ճանաչել են, նաև հոգեպես, ու կարծում եմ, որ պլատոնական սիրո այդ մի քիչ ավելի բարձրագույն տեսակը, որտեղ կա նաև հոգևոր մտերմությունը, որտեղ դու ոչ միայն վերստեղծում ես այդ մարդուն քո սուբյեկտիվ ճաշակին համապատասխան ձևով, այլ հիշողություններ ես ավելի շատ արտնացնում, այո, դա տանում է նրան, որ տվյալ մարդը քեզ համար դառնա մուսա, բայց մեր պրեզիդենտի մոտ, նախապետի մոտ Մանուելա Սանչեսը մուսա չի դառնում, որովհետև նա Մանուելա Սանչեսին մոռանում է Լետիսիան Ասարենոյին հանդիպելուն պես, Լետիսիան Ասարենոյին մոռանում է, որ ժամանակ անց նրանց հոշոտվելուց հետո շների ու իրոք չի հիշում, ինչպես բոլորին մոռանում այդ մարդը, ու մոռանում է նաև իր ֆիլիաներին, օրինակ Պատրիսիո Արագոնեսը, ում բռնությամբ դարձվում է ֆիլիա, բռնությամբ պատճառով էլ մահանում է, այո, իր պատճառով էլ մահանում է, այսինքն ոտքերի մրճով այնքան է խփում, մինչև հարթաթաթություն ունենա, եւ մահվան մահճում նախաստովանում է, որատում է նախապետին, որատում է նրան, եւ ամեն ինչ ասում է, բացահայտում, ասում է, դու չգիտես թե ինչ են քո մասին մտածում, եւ ամեն ինչ պատմում է, հա, կան նաեւ ակապիներ, օրինակ մի գեներալ կա, որ ամեն ինչ անում է մեր նախապետի իշխանությունը հարավտեղ դարձնելու համար, բայց այս ակապիները նախ միակողմանի են, որտեվ մեր նահապետը միակ բանը, որ անում այդ մարդու համար, կթարը լինելն է, չեմ սպանի քեզ, որտեվ մեր նահապետը իր վախերից, որ իշխանությունը ինձնից կտանեն, ինձ կդավաճանեն, անթատ այդ միտքն է, որ իրեն կդավաճանեն, դավադրություններ ադարում, բանակի գեներալներին իրար դեմ ադարում, սրանք իրար սպանում են, ով մի թարց խոսք ասում, բոլորի համար ինչ-որ անսպասելի մահերա կազմակերպում եւ այլն եւ այլն, այո, այս գեներալը իրան հարազատ է, իր համար զոհում ամեն ինչ, իր համար հազար մի մարդու գլուխ է կտրում, այդ գեներալը մնում է մեր նահապետի կողմից սիրված եւ չսպանված մեր նահապետի կողմից ամենայն դեպս, բայց դրա մեջ էլ մանյատիկ դրսեւորում կա, որովհետեւ հետո մի հատ էլ հետախույզ է գալիս, որ էլի մեր նահապետի համար բոլորի գլուխները կտրում է եւ այլն եւ այլն, սրա մեջ էլ մանյատիկ դրսևորում կա, այդ մարդիկ հակված են սպանելու, ու սա այնքան ագապի չի նահապետի նկատմամբ, ինչքան որ նահապետը միջոց է, որպեսի իրենք արդարացնեն իրենց մանյան,
կարողանա մարդկանց սպանել։ Մանյատիկ ագապիա, այս երկու տեսակը համադրվում է իրար հետ։ Ստացվում է, որ մեր նահապետի կյանքում այս բոլոր սերերը բռնի սերեր են։ Մոր նկատմամբ սերը մանյատիկա, իր ագապիները մանյատիկ են, իր պլատոնական սերը հասունչի, կորչումա, էրոսը բռնի ուժով դարձած էրոսա, որի վրա կա պրագմա շատ մեծ հաշվով, ֆիլիաների հետ ինչ է կատարվում, մերնում են իր պատճառով, բռնի ֆիլիաներ, նահապետի աշունը, այսինքն վեպը հակա սիրո մասին, ու ես սիրով կուզեմ ես դա մի քանի հատված կարդալ, սիրո ինչ է կատարվում վերջում, մեր զրույցի սկզբում մի քիչ խոսեցինք հայրենիքի նկատմամբ սիրո մասին, մեր նահապետը իրենց հայրենիքում ամենաշատը սիրում է ծովը, Կարիբյան ծովի արդյունա հայրենիքը, ու հարևան երկրներից գալիս են խնդրում, որ ծովը իրեն տա։ Ի վերջո այնքան աղեկը բաց թողնում, այնքան է ընկնում իր անձնական շահի հետևից, իր իշխանության մորուցքի հետևից, որ երկիրը թափվում է պարտքերի մեջ, այն դեպքում, երբ ինքը ունի անսահման հանգստություններ։ Եվ ի վերջո այդ պարտքերը երկրի փակելու համար ստիպված է լինում իր կյանքի 100-երորդ տարում զիջել ծովը, որը 100 և ավելի տարիներ շարունակ չէր զիջում ոչ մի գնով ու գրումա։ Եվ ես ստիպված եղա ինձ վրա վերցնել վճռի ծանրությունը, և ես ստորագրեցի այդ փաստաթուղթը Մայրին Բենդիսյոն Ալվարադո, ծովի հանձնման փաստաթուղթը։ Դու հո բոլորից լավ գիտես, որ լավ է անձով մնալ, քան թույլ տալ ծովային հետևակին ափիչնել։ Ծովային այդ հետևակայիններն ախր հրամաններ էին հորինում ու հարկադրում ինձ ստորագրել։ Իշխանությունը բաց է թողել ձեռքից, ինչ տալիս են ստորագրում աստիպված։ Այդ նրանք երկիր բերեցին աստվածաշունչն ու սիֆիլիսը։ Քրիստոնյա էին իրանք, բայց աստվածաշունչը ու սիֆիլիսը, այսինքն գաղափարախոսություն բերեցին ու սիֆիլիս, հիվանդություն բերեցին, որի դիմաց ինքը չի կարող առնել, թիակներ են կուտակվում, ու այսպես COVID-ի հետ օրինակ կարելի է ուսանալիս։ Այո, մեր COVID-ի հետ կարելի է այստեղ անմատություն տանել իրական։ Դերասաններին նրանք արվամոլ դարձրին։ Դերասաններին արվամոլ դարձրին, այսինքն եթե կա քո երկրում սովորություն, արժեք, օրինակ, արվամոլությունը չի ընդունվում, դա արժեք է, դա ստորգեյա։ Այսինքն բոլոր են այն արժեքային համակարգ, որ հատուկ է քո հայրենիքին, ստորգեյի դաշտում են, սովորության դաշտում են։ Մարդը, իր ժողովուրդը ստորգեյի վրա խաչակաշում արդեն, հայրենիքի նկատմամբ սկսում են կորցնել։ Նրանք ներշնչեցին մարդկանց, թե կյանքը փուչ է մայր, թե ամեն ինչ վաճառվում է և գնում, կյանքի նկատմամբ սերնել ենք սկսում հանել արդեն, հակասեր ենք դարձնում։ Այդ նրանք համոզեցին իմ զինվորներին, թե հայրենիքն այնտեղ է, որտեղ շատ փող ես վաստակում։ Տանում են պրագմայի դաշտ, ասում են հայրենիքը, հայրենիքին պրագմատիկ, պրագմատեսակի սիրով պետք է սիրես, հակաս սիրով, այսինքն։ Թե զինվորական պատիվը տանցի պոչ է, զինվորական պատիվը ստորգեյա, ստորգեն տանցի փոչա, արժե զրկվում է, վերջ ճնջում ենք ստորգեն, հորինված կառավարության կողմից, որպեսի զորքին ստիպի կռվել անվճար։ Եթե ես չեմ ուզում էլ կռվել անվճար իմ հայրենիքի համար, ես ագապիի վրա եմ խաչքաշում իմ հայրենիքի նկատմամբ։ Եվ որպեսի չկրկնվեր այս ամենը, ես նրանց իրավունք տվեցի օգտվել մեր սահմանային ջրերից ըստ իրենց կամեցողության, իր շահմարդկության, ժողովուրդների միջև խաղաղության։ Ինչ է ժողովուրդների միջև խաղաղությունը և իշխան մարդկությունը։ Ես եթե տեղյակ եմ իմ հայրենիքի կամ այլ ժողովրդի չինական մշակույթին, ֆիլմերին, լեզվին, գրականությանը և այլն, և գիտությանը, ամեն ինչին, ու ես սիրում եմ դա, ես ֆիլիա տեսակի զգացմունք եմ զարգացնում Չինաստանի նկատմամբ։ Եթե ես ապրում եմ իմ հարևան ժողովուրդների կողքին, զուտ, որովհետև նրանք իմ հարևան ժողովուրդներն են, ոչ թե որովհետև ես ֆիլիա տեսակի այդ ցկողական ուժ ունեմ նրանց նկատմամբ, դա ստորգեյա։ Այսինքն խաղաղություն ստորգեյա տեսակի սերն է այստեղ, այս կոնտեքստում, որովհետև ինքը իր հարևան ժողովուրդների նկատի ունի։ Նա ուզում է ստեղծել ստորգե, վերացնելով այն ամեն ինչը, որը ստորգիկ արժեք է իր ժողովրդի համար, տալով ծովը, օրինակ, հայրենիքը վաճառում է։ Ինչ զարմանալի մտածողություն է։ Այսինքն խաղաղությունը այստեղ բառը, որը շահարկվում է
պոպուլիզմի համար եւ ինքնարդարացման համար, որովհետեւ ինքը այստեղ խոսում է մտովի իր մահացած մոր հետ արթանանում է իր մոր առաջ, ինքնին արթարացնում է։ Նա տվեց ոչ միայն իր լուսամուտից մինչև հորիզոնը տեսանելի շոշափելի ջրերը, այլև ջրերի կենթանական ու բուսական աշխարհները, քամիների ռեժիմը, եղանակի բոլոր կմահաճույքներն ու ողջ մթնոլորտը, նույնիսկ վերջին միլիբարը, բայց նա չէր կարող երևակայել, թե նրան կարող են ավելին անել։ Այսինքն ինքը խոստացել էր միայն ծովը, բայց արդյունքում ամեն ինչ տալիս է, ամեն ավելի շատ է տալիս։ Այո, ու նա չէր էլ երևակայում, որ դրանից ավել են տանելու, այսինքն տանելու են իր, ինքը տվել ամենակ ծովը, նրանք վերցրել են ամեն ինչը, տեստաղ չափազանց վածագրում, բայց հասկանալի է, ամեն ինչը հայրենիքը վերցրել են ու դեռ առաջ են գնում, երբ ինքը կարծում էր, թե խաղաղություն է հաստատվելու։ Վիթխարի պոմպերով նրանք ծծեցին նախապես ժրարքելակներով կտրատված շախմատի տախտակի բանդակների պես համարակալված մեր հինավուրց ծովի ալիքները, մերկացնելով մարած հրաբուխների հատակը։ Տեսեք ինչ ա գնում։ Վիթխարի պոմպերով ծծում են, շախմատի բանդակների պես կտրում են ու համարակալում են ծովը, նրանց սրբությունը, նրանց արժեք։ Այսինքն արժե սրբում են ծովը, մել ոչ մի բան չկա, լրիվ տոտալ վերջ։ Այսինքն այդյան ծովի մասին է։ Ու բացի սրանից նաև այդ ծովի մեջ եղած փոքրիկ կղզիներն են բաժանբարանանում եւ այլն եւ այլն։ Այսինքն մեր նահապետը այնքան է տարվում սեփական կրքերով, սեփական իշխանության մոլուցքով եւ այն, որ ի վերջո կորցնում ենք հայրենիք։ Ու քանի որ նա շատ լավ տեղյակ է, որ այս ամենը իր մեղքով է տեղի ունեցել, շատ լավ տեղյակ է ինքն իր կատարած բոլոր ոճրագործություններին, վեպում շատ մեծ տեղ են, շատ մեծ տեղ է հատկացված բոլոր այն երազներին, որ տանջում են մեր նահապետին, օրինակ նույն 5000 երեխաների սպանությունը։ Ու այդ երազներից մեկն էլ հետևյալն է։ Նա արթնանում էր այն սարսափից, թե հանուն հայրենիքի ընկած մարտիկները կերնեն գերեզմաններից ու պատասխան կպահանջեն վաճ արված ծովի համար։ Նա պարզորոշ լսում էր, թե ինչպես են նրանք ափսափում պատերը, լսում էր նրանց խուլ անդրշիրիմյան ձայները։ Այսինքն կարող ենք ասել, որ նա ոչ թե խիղճ ունի, այլ վախից է։ Անդիտակցական դաշտ է գնացել, ինքը իրեն հաշիվ չի տվել այն մասին, որ այդքան մարդուն սպանում է, ես հետո ինչ եմ զգալու, խիղճը բթացրել է, խղճի ձայնը, բայց քանի որ այդ ամենը պահպանվում է անդիտակցական դաշտում, երազների տեսքով գալի սկսում անհանգստացնել, վախից վեր կացա, քանի որ տեսա ոնց են այդ մահացած մարդիկները ապլապում պատերը։ Հիմա նաև կարդամ վերջին հատվածը իմ ընտրած, այն մասին, թե լավ, ինչու է մեր գեներալը այսքան իշխանա տենչ, լավ, ինչու է այստեղ չի կարող լինել սեր, լավ, ինչու է ստատիկ քաոս ու կոսմոս չի ստեղծվում։ Մարկեսը բացատրում է հետևյալ կերպ. մի ժամանակ հավատալով, թե ընդունակ չէ սիրելու, նա փորձեց մարմնական սերը փոխարինել իշխելու սիրով, իր հոգում խնամերով իշխելասիրության հրեշի, տալով նրան ամեն բան։ Այսինքն, ով է քո հոգում։ Այս սիրո տեսակների մեջ էլ, եթե նայենք, ի վերջո դու կարող ես գիտակից մարդ լինել ու փորձել բոլոր այսպես քայլերով քո ընտրյալի հետ զարգացնել բարձրագույն սեր, օրինակ Աֆրոդիտ է, որի մեջ կա եւ ագապի, եւ ֆիլիան իր տեսակներով, եւ էրոտիկ սերը, բայց չի ստացվում։ Ոնց չի ստացվում, որովհետեւ մենք մեր հոգու մեջ տեղավորում ենք ինչ-որ մեկին, այսինքն իմ հոգին ճանաչեց մեկ ուրիշի հոգին, ու այդ մարդը մտել է իմ հոգու մեջ։ Վերջ, այդ մարդը մտել է իմ հոգու մեջ, ես չեմ կարող արդեն ուրիշին տեղավորել, ու դա իմ գիտակցությունը չի որոշում, դա որոշում են իմ մտավոր, էմոցիոնալ եւ մարմնական կենտրոնները միասին ծանոթացում։ Այո, դժվար է դրան պայքարել։ Ու երբ ինչ-որ մարդ քո հոգու մեջ է ու չես կարող իրեն հանել, դու սկսում ես ծառայել նրան, նույն Բեատրիչեն Դանտեի հոգու մեջ է, օրինակ, հանդես է գալիս, որ իհարկե ես չգիտեմ իրենց պատմություն իրական կյանքում ինչպես է կառուցվել, ամեն դեպքում նա երկու անգամ էր տեսել, չէ՞, Բեատրիչեին։ Կամ ես չեմ կարող, ես չեմ կարծում այդպես, մեր դեռելացի մարդ չէ, հա, դժվար երկու անգամ տեսնի ինչ-որ մեկին ու նրան նվիրի աստվածային կատակերգություն, ես հավատում եմ, որ Բեատրիչեն Դանտեի հոգու մեջ էր, ամեն դեպքում այդպես է դուր գալիս, հավատալ։ Ստացվում է մեր նահապետի հոգու մեջ իշխանության հրեշն է, իշխանասիրության հրեշ։ Վերջ, ես տեղավորել եմ այդ հրեշին իմ հոգու մեջ, կներեք ինձ Լետիսիանա Սորենո, կներեք Մանուելա Սանչես, կներեք բոլոր բոլորը, ձեզ համար իմ հոգու մեջ տեղ չկա։
ես կարող եմ ձեզ հետ ապրել, ես ձեզ հետ կարող եմ քնել, ես ձեզ կարող եմ, չգիտեմ, տարբեր-տարբեր բաներ, նվերներ տալ, հարստություն, ինչ ուզեք, ես չեմ կարող ձեզ տալ սեր։ Նա կամավոր զոհ դարձավ և ողջ կյանքում այրվեց հրեշավոր զոհասեղանի մարմանդ կրակի վրա։ Նա զոհաբերվեց, զոհեց իր ագապին, նվիրեց իշխանասիրության հրեշին։ Նա իրեն սնում էր խաբերությամբ ու մեղքերով, հասունանում դաժանության ու ապականության վրա, ճզմում ներսի տենդակին ագահությունը, ի ծնե վախկոտությունը հանուն այն բանի, որ մինչև աշխարհի կործանումը սեղմ բռնցքում պահի իր ապակյա գնդիկը, սիմվոլը միշտ ձեռքում էր պահում, չհասկանալով, որ իշխելու ծարավն է ծնում միայն իշխելու անհակ ծարավ, չհասկանալով, որ իշխանությամբ հագենալ անհնար է, թե մինչև այլ աշխարհների կործանումը, իմ գեներալ։ Այսինքն, սա վերջ չունի, այս քաոսը վերջ չունի, չի լուծվելու այս խնդիրը, դրա համար միակ լուծումը լինում է այն, որ նա մահանում է իր ծերունական վրանկան մահով ու ամբողջը սկսում է ցնցալ։ Իսկ ինչ վերաբերվում է, որ նա հասունացավ դաժանության ու աթելության մթնոլորտում, նաև նույն գեշտալ հոգեբանությունը, մարդու անհատի կամ այն հատկանիշների ձևավորումը կապում է հասունացման և ուսուցման հետ։ Մեր գեներալը մարդը, ով հասունանում է, բայց այս հասունացման պրոցեսն էլ այդպես բնականոն չի գնում, որովհետև առաջին հերթին նա չուներ հայր, չի ստացել հայրական դաստիարակություն, ինչը նշանակում է գաղափարական դաստիարակություն չի ստացել, ստացել ամենակ խնամք։ Բայց ինչ-որ մի ձև ամեն դեպքում դաժանության հիման վրա իր հասունացումը տեղի ունեն։ Եվ ուսուցում, ինչ վերաբերում ուսուցմանը, նա չունի ուսուցում, չունի կրթություն։ Բենդիսիոն Ալվարադոն միտեղ խոսումը, ասումը Մարկեսի գրիչով, եթե իմանայի, որ որդից նախագահ է դառնալու, նրան կրթության կտայի։ Մեր պատկերացնի երևի։ Ու մեր նախագահը, նահապետը մի կրթական ռեֆորմա անում, բացում է հավաքարարների դպրոց, որտեղ աղջիկների անվիճան հավաքարարություն անել են սովորում, դրանց հետո նրանք ճանասիրաբար մաքրում են փողոցները, մաքրում են փողոցները ու փարաբանում են մեր նահապետին ու ինքն էլ գոհ է իր արարքից, որովհետև կրթությունը խթանում է հավաքարների դպրոցով։ Շատ հեշտ մի բան է անում, դրանով ձեռք է բերում մի մեծ բանակ երկրպագուների։ Այո, որովհետև նա արդեն վտարել է մտավորականությանը այն մարդկանց, ովքեր ունեն կամքի ուժ, իսկ ունեն կամքի ուժ, որովհետև նրանց կյանքում կա նաև ուսուցում։ Ու միակ տեղը, որտեղ տեսնում ենք կրթություն ստանալիս, Լետիսիան Ալվարադոն, կինը, իր միակ և օրինական կինը, նրան գրել է սովորեցնում ու կարդալ։ Այդպես։ Շատ հետաքրքիր էր։ Իսկ մի հարց տամ, ուրեմն, եթե մենք գիտենք սիրո տարբեր բանաձևերը, ուսումնասիրենք, պատկերացում ունենք, արդյոք սա երաշխիք է տալիս մարդուն, որ նա կգտնի իսկական սեր, կամ կգտնի իսկական սիրո բանաձևը իր կյանքում։ Հետաքրքիր էր։ Երաշխիք տալ, որ կգտնի, հույս տալիս է, այո, բայց եթե զուտ որոշում ես բանաձևով առաջ գնալ, այսինքն նաև, եթե կա կոնկրետ մարդ, ում հետ ուզում ես զարգացնել հենց այս տեսակի սերը, ոչ, երաշխիք չկա, բայց եթե դու ուզում ես գտնել քո սերը եւ այլն, այո, կա, այսինքն ցանկացած տեսակի հարաբերություն, որ քո կյանքում պատահում է, դու կարող ես վերլուծել ու հասկանալ սիրո որ տեսակին է պատկանում, սիրո որ տեսակն ես ուզում կառուցել տվյալ մարդու հետ և որ տեսակներն են քեզ պակասում համադրել, որպեսզի ունենաս այն սերը, որի մասին երազում ես։ Ամենադժվարը ֆիլիան է իրականում, որովհետև պետք է, չնայած ինչու ֆիլիան, բոլորն են դժվար, այո, այսինքն կարող ես ճանաչել մարդու հոգին, եթե ուզում ես ճանաչել դիմացին, ընկղվել իր ներաշխարհի հոգևոր աշխարհի մեջ, կարող ես տարբեր գրքեր կարդալ, զրույցներ ունենալ իր հետ, թերապիաների գնալ զույգերով եւ այլն, հոգեբանական։ Այո, կարող ես քայլեր ձեռնարկել ու ճանաչել նրա հոգին, բայց արդյոք քո հոգին կտեղավորի այդ մարդուն քո հոգում եւ արդյոք դու կմտնես այդ մարդու հոգու մեջ։ Արդյոք կընթունես։ Այո, արդյոք կընթունես։ Այնինչ կգտնես, այո, եւ արդյոք դու էլ ընդունված կլինես դիմացինի կողմից։ Որ ասում են, սիրում եմ քեզ մինչև հոգուս խորքը, այդ հոգու խորքում որտեղ։ Այո, դա արդեն զուտ մտավոր դաշտով չես որոշում, դա որոշվում է ուղղակի հոգի սիրեց կամ չսիրեց, նույնը էրոտիկն է,
ասում ենք, չէ՞, որ այդ Աֆրոդիտե տեսակի սերը, որն ես եմ այդպես անվանել, պետքա որ ունենանք հոգեհարազատություն կամ հոգեկից տեսակի ընկեր հակառակ սերի կամ ճաշակի սրբը որով ու ավելացնենք դրան Էրոս ու Ագապե։ Հիմա ունենք այդպիսի ընկեր, հակառակ սերը, եւ այլն չի ավելանում այս Էրոսը, ուղղակի։ Հա, չի ավելանում, որովհետեւ չգիտեմ, ունենք մեր Էրոսը դրսևորվում այդ մարդկանց նկատմամբ, օրինակ։ Դա այլ կառավարելի չի, ընդ որում։ Հա, կառավարելի չի, ուղղակի, հորմոնները այդպես չուզեցին օրգանիզմը։ Դու կարող ես կառավարել քո գործողությունները, բայց չես կարող կառավարել թե ում ես հավանում կամ այդ դու, այսինքն բանաձև ունենալով, սիրո տեսակներն իմանալով կարող ես հասկանալ, թե ինչ է կատարվում, ինչ է կատարվում, ինչ է կատարվում քո եւ քո շուրջը գտնվող մարդկանց հետ, բայց կառուցել այն, ինչ ուզում ես, այո, կարող ես ունենալ որոշակի ճանապարհ, road map ասածը, չէ՞, ունենալ քարտեզագրում, այո, կարող ես ունենալ որոշակի ճանապարհ ու հասկանալ, որ ես ուզում եմ այս ուղությամ շարժվել, բայց կստանաս արդյունքը, թե չէ, դա ռացիոնալն է, ռացիոնալիզմի դաշտում չի։ Այդտեղ պետք է լինի, թե մարմնական կենտրոնը աշխատի գնաստայինը, չի գիտեմ, ամեն ինչ լավ է, բայց օծանելքի հոտը չեմ հավանում, ինքն էլ միշտ էլ օծանելիքնացան, օրինակ, դա ճերը շունը։ Դա գոնե լուծելի հարց է։ Դա գոնե լուծելի հարց է, հա։ Չգիտեմ, տկեղա, բայց շատ եմ սիրում, դուրս եկել է, հորմոնները աշխատեցին, կամ տկեղ չի, բայց լավ գեղեցկուհի էլ չի։ Կամ մի բան էլ այն չի մոտը։ Հա, կարա, բայց ինչ չի խանգարում եւ այլն։ Այդ ֆիլիան էլ պետք է հոգին սիրես, պետք է սիրես հոգին, սիրես մարմինը եւ զոհաբերվես իր համար։ Կզոհաբերվես իր համար, թե չէ, բոլորս էլ այսպես կարող ենք, չէ՞։ Այո, ես կմեռնեմ քեզ համար, չգիտեմ։ Բայց գալիս է զոհաբերվելու պահը, դու կամ զոհաբերվում ես, կամ չես զոհաբերվում։ Ու միայն այդ առարկի դեպքում մենք արդեն հասկանում ենք կա զոհաբերության ակտը, թե ոչ։ Օրինակ նույն սերը խոլերայի ժամանակ ֆեբում կա զոհաբերություն։ Այսինքն մեր հերոսը սիրահարվածը մի աղջկա, ով ամուսնանում է բժշկի հետ, հասարակական ավելի բարձր խաղ եւ այլն եւ այլն, մենք հասկանում ենք հիմա այդ մարդը ընդունակա իսկական պլատոնական սիրո զոհաբերության հետագապի է, թե ոչ, միայն այն դեպքում, երբ այդ մարդը տասնամյակներ շարունակ ուրիշ ոչ ոք ու իր հոգին իր կարող կյանք, հա, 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 դեր համարակալված, չէ՞, հա, մի քիչ ուրիշ, հա, դե մարդը քո չի թողնում, հա, չէ, չկարողացա ուրիշին հոգուս մեջ տեղավորեմ, որովհետև ուրիշին հոգուս մեջ տեղավորելու համար պետք է ես մեկին հանեմ, հա, ես քանը երևի, հա, շատ հետաքրքիր բազմապատվանդակ հաջողությունն է թեզի հետ կապված։ Շնորհակալություն ես այցելելու համար, մեր դիտողներին էլ շնորհակալություն ասենք այսքան մեզ հետ մնալու համար։ Ու հուսով ենք, որ հավանեցիք, ես շատ հավանեցի։ Առաջի անգամ է ես թեմաների մասին լսում սայնս համապարփակ ինֆորմացիա, մանավանդ որ Մարկեսի վեպը իրոք ուժեղ գործ է քաղաքացիական մեջ համարվում եւ արդարացիորեն։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ անգամ։